Να μου αφήσουμε. Λέω. Κάργος ξεδελείτε. Գործ ընկերներ ջան, ողջույն, նորից ողջունում եմ բոլորից, շատ ուրախ եմ, որ նորից հերթական անգամ մենք մեր կիրակի երեկոն միասին ենք անցկացնում, հենց այս կարգախոսի ներքո մենք կանք, որովհետև դուք կաք ու բունդու, որ դարձավ մեր անցած տարվա ամբողջ այդպես տարվա կարգախոս ու այս տարի էլ սկսում ենք։ Շատ արագ առաջ անցնեմ, գիտեք, որ բոլոր նրանց համար, ովքեր այսօր առաջի անգամ են մեզ միացել, որ մենք որդեգրել ենք մի քանի նորամուծություններ ու նոր սկզբունքներ ենք որդեգրել, զումախմության ժամանակ երկու շաբաթը մեկ հանդիպելու ենք, ներկայացնելու ենք որոշ մեթոդներ, կարդալու ենք միջ այդ մեր կողմից ներկայացված գրքերը, որոնք տեղադրված են Էդո Արմենիայի կայք էջում, դուք կարող եք գնալ այնտեղ գրադարան բաժնում և ծանոթանալ ոչ միայն տեսանյութերին ու սահիկաշարերին, այլ դուք կարող եք ծանոթանալ նաև այնտեղ զետեղված գրականությանը, մեթոդական, որոնք ժամանակակից նոր մեթոդաբանություն է ներկայացնում։ Եվ մենք հանդիպումների ժամանակ կներկայացնենք մի քանի մեթոդ տվյալ գրքից, կխնդրենք, որպեսզի մեր ուսուցիչները մինչև հաջորդ հանդիպումը փորձեն կիրառել այդ մեթոդները դասի ժամանակ, նյութերը որոշ չափով մեզ ուղարկել, և արդեն հունիս ամսվա մենք կամփոփենք զումախմության առաջի կիսամյակի կամ առաջի տարվա առաջի կեսի արդյունքները և կորոշենք, թե ով էր Էդո Արմենիայի նորարար և ստեղծարար ու ստեղծագործ ուսուցիչը։ Սա առաջին նորամուծություններ։ Երկրորդ սկզբունքը, որը որդեգրել է Էդո Արմենիան, այդ այն է, որ 2021 թվականի գործունեությունը ամբողջովին Էդո Արմենիան նվիրում է Արցախյան երկրորդ պատերազմին մասնակից զինվորների հիշատակին ու ամեն անգամ շնորհակալություն հայտնում մեկ հերոսի։ Եվ այսօր սեր մենք խոսելու ենք մեր հերոսներից, արագ առաջ անցնեմ, որ ժամանակի մեջ տեղավորվենք, հա, մենք այսօր մեր հերոսներից խոսելու ենք Ջավադյան Մանվելի մասին, ով ծնվել է 2001 թվականի օգոստոսի 5-ին քաղաք Երևանում, այնուհետև շատ ակտիվ գործունեություն է իրականացրել, էլ մարմնամարզության է մասնակցել, էլ բազմաթիվ տեսահոլովակներում է նկարահանվել, շատ ակտիվ կյանքով լեցուն երիտասարդ է եղել, ով ավարտելով արդեն Երևանի թիվ 115 ավագ դպրոցը, ընդունվել է ֆիզիկական կուլտուրայի համալսարան ու այդտեղից կոչվել հայոց ազգային բանակ իր պարտքը կատարելու հայրենիքին, ու ծնողները պատմում են իր մասին, որ երբ քաշել է, թե որտեղ վիճակահանության ժամանակ քաշել է այդ կտրոնը, թե որտեղ պիտի ծառայի, շատ ուրախացել է ու ասել է՝ շատ լավ տեղ եմ ծառայելու, Արցախ եմ գնալու, ու ցավոք պիտի ասեմ, որ Մանվելի կյանքը ևս կյանքի թելը ընդհատվեց պատերազմի ժամանակ, ևս մի երիտասարդ, ով բազում անելիքներ ուներ ու չհասցրեց անելու, պարտքը թողնելով մեր ուսերին։ Ասենք Մանվելին շնորհակալություն ու Մանվելի ծնողներին ու հարազատներին շնորհակալություն նման որդի ունենալու համար, ու մենք պարտավորվենք, որ այս երիտասարդների չապրած կյանքը և չարած գործը մենք ինքներս ենք անելու, և որպես այդպիսին հիմք ենք ընդունել կրթությունը, մաքսիմում պիտի շատ աշխատենք, շատ արարենք կրկնակի, եռակի ու քառակի, որպիսի կարողանանք նաև կյանքի կոչել այն բոլոր գործերը, որ պիտի անեին այս տղաները ու չհասցրեցին։ Այսպես ևս մեկ անգամ հիշելով ու խոնարհվելով առաջանցնենք և լսենք մեր ներկայացնենք այս անգամ մեր այն ուսուցիչներին, ովքեր վերջի երկու շաբաթների ընթացքում շատ արագ հասցրեցին իրենց սովորած մեթոդները կյանքի կոչել ուսումնառության գործընթացում, և պիտի առանձնացնենք նրանցից Արմենուհի Ադամյանին, Ելեն Մուրադյանին, Լիլիթ Թորոսյանին, Աստղիկ Ասատրյանին, Մերի Սարգսյանին, Նանե Հարությունյանին, Նարինե Բաղոյանին, Կարինե Չիբուխչյանին։ Ասենք ձեզ շնորհակալություն, որ շատ հետևողական եք, որ կյանքի եք կոչել, որ դուք ինքներդ նորարար եք և ցանկացած նորույթ փորձում եք տեղափոխել լսարան, փորձում եք ձեր աշակերտների հետ կիսել է սամ
ողջը եւ լինել ավելի հետաքրքիր ու նորարար։ Մենք հիմա պիտի խնդրենք, որ մեր ուսուցիչները, ովքեր այստեղ են, մի քանի այդպես յուրաքանչյուրին խնդրենք 2-3 միջև մաքսիմում 5 րոպեի սահմաններում ներկայացրեք ձեր հաջողության փորձը, ներկայացրեք հատկապես այս մեթոդի ուժեղ կողմերը եւ այն չստացված կամ ռիսկային կողմերը, որը որ դուք նկատեցիք ձեր գործունեության ընթացքում։ Եվ այսպես Սեջան առաջ անցնենք, տեսնենք հաջորդ մոտ ու մենք ներկացել, եթե Արմենուհին է, տեսնենք, ահա, մի վարքյան մենակ մի դիտարկում, ես նոր ստուգեցի մեր էլեկտրոնային հասցեն, տեսա նորից ունենք մեթոդներ, ժողովուրդ, այսօրվա ընթացքում չենք հասցրել, բայց մյուս անգամ կանրադառնանք, հա, ու մանուները ներառված չեն, բայց այստեղ են եւ ուղարկել են մեզ մեթոդներ, ուղղակի չենք հասցրել ներառենք։ Հիմա առաջինը Արմենուհին քնթիր չի, եթե դուք էստեղ եք, մենք մեծ սիրով ձեզ տալու ենք խոսելու հնարավորություն եւ դուք կարող եք ձեր խոսքը ասել։ Եվ Արմենուհի Ադամյան, եթե էստեղ եք, համեցեք, միկրոֆոնը միացրեք։ Բարև ձեզ։ Ողջույն։ Արմենուհի Ադամյանն եմ, Տավուշի մարզ, Գյուղ Տավուշ, մկափող տնօրեն եւ էներգիայի եւ ուրեմն ռեսուրսների օգտագործում եւ տնտեսագիտություն առարկայի ուսուցչուհի եմ։ Մեթոդը, միջք մաքրելու մեթոդը կիրառել եմ էներգիայի եւ ռեսուրսների օգտագործում առարկայից, էներգիա հենց թեմայի ամփոփման ժամանակ կիրառել եմ մեթոդը իմաստին կալման փուլում, սկսել եմ խթանում փուլը մտագրոհից եւ իմաստին կալման փուլում ներկայացրել եմ ուրեմն երեխաների նախմբերին բաժանել եւ նախորոք գծապատկերով, որ իրենց ներկայացնում էր ձմերուկի դիլիմներ, բաժանել եմ երեխաներին, ու սոցիալական հեռավորությունը պահելու համար երկուական երկու հոգանոց խմբեր եմ բաժանել եւ ուրեմն թեման շատ ծավալ ուներ ինքը, ինչից եմ գոհ, որ ամփոփման ժամանակ այն օգտագործեցի, քանի որ մեր դասի թեմաները շատ կարճ են եւ այդպես շատ արագ կանցնեինք մենք, հատկապես շատ դժվար գտան հյուսվածքը, որովհետեւ մեզ մոտ հյուսվածքները շատ էին եւ երբ որ գտանք հյուսվածքը, ուրեմն երբ որ ես կարողանամ խնայել էներգիան, կարող եմ իշխել, այսինքն իշխանություն ունենալ, ղեկավարել աշխարհը, դա մեր հյուսվածքն էր, որի շուրջ արդեն կարողացանք գտնել նաև մեմբրանը եւ գեղեւը։ Մինչ երեխաներն աշխատում էին ուրեմն այդ թիմային աշխատանքների վրա, ես ձմերուկ ամբողջական գրատախտակի նկարեցի, որպեսզի յուրաքանչյուր իր դիլիմով ստանանք ամբողջական այդ ձմերուկը։ Ճիշտն ասած, նախորդ օրն եմ որոշել, այս դասի նախորդ օրը որոշեցի ինչ կարող եմ, ինչ միրգ, որ գաղափարային լինի, այսինքն յուրաքանչյուր մի դիլիմ էր, որ ստացվեց ամբողջական ձմերուկը, եւ մտքերը շատ էին, քանի որ թեման էր ամփոփվում եւ քննարկվեց, ներկայացվեց եւ իրենք համամիտ էին կոնկրետ այդ միտքը, ներկայացրեցին մի քանի խումբ եւ բոլորը համաձայնեցին, որ դա ամենալավ հյուսվածքն է, որ կարող ենք ընտրել մեր ձմերուկի համար։ Իսկ որպես մեմբրան օգտագործել ենք հետևյալ միտքը, որ պետք է ուրեմն այլընտրանքային էներգիայի աղբյուրներ գտնենք եւ ուրեմն վերականգնվող եւ չվերականգնվող էներգիաների վրա, էներգիայի աղբյուրների վրա ենք ավելի շատ կենտրոնացել, քանի որ դա դարի խնդիրն է, այսպես ասած, եւ այսպես գտել ենք մեմբրանը եւ գեղեւը։ Նախորդ ես իրենց ուրեմն ինչպես նշել եմ իմ ներկայացման մեջ, նախորդ ես մի շաբաթ շուտ իրենց հանձնարարել եմ կազմել էներգետիկ անձնագիր յուրաքանչյուրը իրենց բնակարանի եւ առանց խնայողությունների, հետո արդեն մի շաբաթ, հաջորդ շաբաթ կներկայացնեն արդեն նույն էներգետիկ անձնագիրը, բայց արդեն հնարավոր բոլոր խնայողություններով, այսինքն երեկոյան եթե իրենք պարկում են քնելու, պետք է անջատեն բոլոր սնուցման աղբյուրները, որոնք անհրաժեշտ են, որ պետք է միացված լինեն գիշերը։ Եվ այսպես մենք ունեցանք այն պատկերը, այն տեսանելի թիվը, որը արդեն առաջացել էր էներգախնայողության արդյունքում, եւ ես իրենց հանձնարարեցի մտովի պատկերացրեք այն իրը, այն առարկան, որից դուք ձեզ զրկել եք, այդ գումարը հավելյալ վճարելով պետությանը եւ վնասելով մոլորակը, ինչը մեր առաջնահերթ խնդիրն էր,
Սա եւ գործնական մասն էր թեմայի եւ դաստիարակչական։ Եվ ուրեմն հետո արդեն քննարկելուց հետո ստացել ենք ամբողջական ձմերուկը։ Ես ճիշտ չէի հասցրել դա նկարել, բայց հետեւյալ ձև ենք մենք գտել ձմերուկի անունը։ Ես թվագրված տարերին համապատասխանեցրած թվեր էի գրել եւ իրենք պետք է վերցանեին համապատասխանելով տվյալ տարը թվի հետ, նախորդ գրել էի որ թվին որ տարն է համապատասխանում, եւ մենք այդպես ստացանք տնտեսապես կայուն զարգացած ձմերուկ անունը, որը մեր պետությանն էինք ձմերուկը իրականում այդպես անվանել, եւ կայուն տնտեսապես զարգացած ձմերուկ, միտքը պահեք ժողովուրդ, հետաքրքիր է որը տանել։ Լավ, փորձենք ուղղակի մի քիչ այսպես սեղմել, որ ժամանակը գուցե հերիքի։ Ես ինչքան հնարավոր էր համառոտ ներկայացրի, եւ հետո ինչը նաեւ քարտերը ես իրենց բաժանել, կանաչ եւ կարմիր, կարմիրը վտանգն էր բացականը եւ կանաչը դրականը լավը, եւ էներգասպառման արդյունքում առաջացած այն բոլոր հասկացությունները, գաղափարները, մտքերը, որ լինում են էներգասպառման արդյունքում, ես հերթով հնչեցնում եմ, եւ իրենք համապատասխանաբար քարտերը բարձրացնելով իրենց կարծիքներին հայտնում, դա դրական է, բացական է եւ այլն։ Հետաքրքիր, կեցեք Արմենուհի, կարևորը փորձարկել եմ, ուստի ավելի հետաքրքիր։ Մենք մենակ մրգի անուն տվեցինք, դուք արդեն դա դարձել եք ձմերուկ։ Ժողովուրդ, հետո որ հարցը լինի, կարծում հնարավորություն կունենաք Արմենուհուն տալ։ Արմենուհի ջան, հետաքրքիր դասեր, երեխեքը հետաքրքրությամբ են մասնակցել։ Ահա, շատ, որովհետև դիդակտիկ պարագաները շատ էին, ինչը ավելի շատ երանգներ էր տալիս դասին, չորուցամաք էսպես դասից դուրս էինք եկել, եւ ժամանակը շատ արագ անցավ, ուրեմն գուցե նրանց էր, որ ամփոփում էր շատ էր ինֆորմացիան, շատ։ Լավ, որցենք էլի ժամանակը խնամ։ Շնորհակալություն, այո, շնորհակալություն ձեզ։ Մի բան ասեմ, հենց նոր մտքովս անցա, որ մեր հարթակը դառնում է գաղափարների արարման միջավայր։ Էնպես որ իրար լսելով, փորձը կիսելով իրար հետ, դուք այստեղից յուրաքանչյուրդ մեկ ու մի քանի գաղափարներ կարող եք տանել ձեզ հետ, որը անընդհատ կարող եք զարգացնել ու այդպես ստեղծագործել։ Էնպես որ լսենք մեր հաջորդ ստեղծագործ ուսուցչուհուն։ Էլեն Մուրադյան, ահա, ես եմ, բարի երեկո ձեզ, ողջունում եմ բոլորին, Գեղարքունիքի մարզի Գավառ քաղաքից եմ, ներկայացնում եմ Գավառ քաղաքի Հովհաննես Թումանյանի անվան համար 3 հիմնական դպրոցը, դասվար եմ մասնագիտությամբ, մեթոդը լսելուց շատ դուրս եկավ, ես փորձեցի իմ այնի դասաժամին այն իրարել, սպասեցի մինչև հասավ թեմայի ամփոփում բաժինը եւ որոշեցի իրարել այս մեթոդը։ Իհարկե մեթոդը գեղեցիկ է եւ ճշմարիտ մեթոդներ, այս մեթոդը իրարեցի թեմայի ամփոփման ժամանակ, որովհետեւ երեխաները տվեցի ստեղծագործ հեքիաթները թեմաներ, ստեղծագործություն ընտրեցին, իրանք ընտրեցին Թումանյանի շուն ու կատուն ստեղծագործությունը, դե ինչպես մեթոդը ինքը սկզբից կար, սկզբից որոշեց, տվեցի երեխաները լուր կարդան, իրենք մտաբերեն ստեղծագործությունը, իսկ այնուհետև սկսեցինք միասին քննարկել։ Ուրեմն, քանի որ մեթոդը բաժանվում մեր մասերի, առաջին փուլում ընտրված էր երեխաների հենց կարծիքով ընտրել այս ստեղծագործության, որն է ստեղծագործության գեղեցիկը, այս գեղեցիկը երեխաները ընտրեցին, իրանք բոլորը իհարկե շատ կարծիքներ եղան, բայց երեխաները ընտրեցին, որ բարեկամությունը շան եւ կապվի բարեկամությունը իրանք ընտրեցին որպես գեղեցիկ, այսինքն շունն ու կապը, որ բարեկամությունը իրար հետ անում, սա է նրանց համար այդ գեղեցիկը։ Դրանց հետ անցավ ճշմարտությունը փուլին, որտեղ երեխաների հետ հանկարծ կանգնեցրահանգման, որ կատուն ճշմարիտը նայ, որ կատուն խաբեց շանը, իրանք սա գտան եւ ես համաձայնվեցի իրանց հետ։ Երրորդ փուլում բացահայտում փուլն է, որ կատուն խաբում է շանը, նրանք բացահայտեցին դա, որ կատուն հենց խաբում է շանը։
Քողարկման փուլում։ Ой, քողարկման փուլում։ Ցանկակալիս կներեք, քողարկման փուլում կատվի երկ երեսամիություն, ինքը քողարկել է, դա ինքը երկ երեսամի է, քողարկվում է, դա չէ երևում, բայց ամեն դեպքում մենք երեխաներով դա նկատեցինք ու վերլուծեցինք։ Մտքերի կիսվելու փուլում միասին բացահայտեցինք, որ եղան տարբեր մտքեր, տարբեր մտքեր, բայց ամենակարևորը մենք հանգանք, որ ինձ շատ հետաքրքիր էր, ամփոփման փուլում։ Ուրեմն ամփոփումը այնքան հետաքրքիր եղավ, որ ինձ շատ, նաև ինձ շատ հետաքրքրեց ամփոփման փուլում։ Կանգնեցինք պատճառը հետևանքային կապի վրա, ինչու՞ չկարվեց գդակը, երեխաները հենց իրենք բերեցին պատճառը և հետևանքը, եթե կատուն խաբեթա չլիներ, եթե կատուն ազնիվ լիներ, լավ լիներ, ուրեմն գդակը կկարվեր, եթե նա ազնիվ չէ, ուրեմն չկարվեց գդակը։ Ու սկսեցինք վիճել, սրանից ուրեմն դրա մայրենի դասաժամից հետո անմիջապես տեխնոլոգիայի դասաժամն էր։ Ուրեմն չզգացի, թե ոնց անցավ դասը, ոնց է վերջացել մայրենի, ոնց է սկսվել տեխնոլոգիայի դասը։ Մենք դասարանում անմիջապես սարքեցինք բեմ, որտեղ բեմականացրեցինք շուն ու կատուն թատերականով, և ավարտն է շատ հետաքրքիր, նրանք որոշեցին այնպես բեմականացնել, որ իրական լինի և ոչ մի խռովություն, նեղացություն չլինի, այսինքն կատուն որպես շուն, որպես լավ պատվերվեցնող, հիշում է, որպես լավ պատվիրավու գնում է և նորմալ ժամանակին կարում է, տալիս է, շնորակալություն են հայտնում միմյանցից և բարեկամաբար իրարից բաժանվում։ Մեզ շատ հետաքրքիր է, շատ։ Հարգելել եմ։ Այլ ավարտ տվեցինք ստեղծագործությանը մեր բեմականացումով, որտեղ նաև կիրառվեց գեղեցկությունը, ճշմարտությունը, բացահայտել, և այլն։ Մեր մանկական արական դասարանի երեխաների ներաշխարը ուրիշա լրիվ։ Եթե դու կիրառական խնդիրը լուծելու հմտություն, որը բազմիցս ասել են 21-րդ դարի համար առաջին հմտություն է, կեցեք, բայց ամենաշատը ինձ դուր է գալիս ձեր ոգևորվածությունը, եթե յուրաքանչյուր ուսուցիչ նման ոգևորվածության մեթոդ կիրառի, դուք պատկերացնում եք ինչ կլինի մեր կրթական համակարգի վիճակը, կեցեք։ Մերսի, շնորհակալ եմ, բայց խնդրում եմ իմ անունը Ելենա Մուրադյան, Էլենչի։ Ներեգություն, անգլերենով ձեր, լավ, հիմա չեմ կարող PDF-ը, բայց կփոխեմ, իհարկե, շնորհակալ։ Մերի Սարգսյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Աշխատում եմ Կապանի համար 2 ավագ դպրոցում, ֆիզիկա եմ դասավանդում։ Դասը վարել եմ մրգերի մաքրմա մեթոդով։ Իհարկե մեթոդը բավականին երեխաների համար և անծանոթ էր, ու միանգամից երեխաները զարմացան, երբ որ գրատախտակին տեսան խնձոր ու վերևի մասում գրված դինամիկա։ Զարմանք սենց կես Արքսյան, դինամիկան ինչ կապ ունի խնձորի հետ, ասի հիմա կտեսնեք, որ ինչ-որ ձևով կապ ունի։ Դասի մասնակցել են ուսուցիչներ նաև, տնորեն, փոխտնորեն, նայացել էր հետաքրքիր այդ մեթոդը։ Դասը ինձ թվում է կայացավ։ Բաժանեցի 2 խմբի, աղջիկներ և տղաներ, խնձորը եվս արդեն տեսնում եք, որ գրված է Նյուտոնի օրենքներ և ուժեր։ Ասցի գրքերից օգտվելով գրեք Նյուտոնի օրենք, աղջիկները Նյուտոնի օրենքների շրջանակում էին աշխատում, տղաները ուժեր։ Ներկայացրին իրենց իմացածը, թերթիկների վրա գրել էին, ուրեմն 3 շերտ էի բաժանել խնձորը, 2-րդ շերտում արդեն իրենց բաստողները ես ինքս փորձեցի գրել ու նորից իրենցից պարզաբանում ստանալ։ Կայացավ, հաջողվեց, ուսուցիչներին էլ դուր եկավ մեթոդը։
համապատասխան, ասենք, տղաներն էլ, երբ որ ուժերն էին ներկայացնում, լրացուցիչ վարժություններ զուգահեռ մենք անց ենք կացնում, ես կասեի, դա անցավ բավականին ակտիվ աշխույժ մթնոլորտում, հաջողված մեթոդ է։ Գեցեք, կարևորը փորձարկել եք։ Եվ շնորհակալություն։ Այո, ֆիզիկայի շրջանակները, որը կարծում եք դժվար կլիներ, բայց ասեմ, 12-րդ դասարանում ենք դաս անցկացրել ու ֆիզմատ հոսքում, ու երեխեքը բավականին ակտիվ մասնակցել են։ Բրավո, շատ լավ է։ Հիմա անցնենք Աստղիկ Ասատրյանին։ Աստղիկ, գուցե վերնագիրը սխալ եմ գրել, բայց չի հիշում, դու երևի լավ կներկայացնես։ Բարև ձեզ, ես Աստղիկ Ասատրյան եմ, Արարատի մարզի Արարեզի միջնակարգ դպրոցի դասվար եմ, ոչինչ որ սխալվել եք, որովհետև ես հենց դրան էր նվիրված իմ դասը, ես ճիշտ ասած սիրում եմ մի գրակոցով մի քանին ապաստակ բռնել, երկու չէ, մի քանի, ավելի շատ, ուրեմն թեման «Այ քեզ բան ինչ կա չկա, ինչ երևում չի երևում, հայրենիք է» թեմայի ամփոփն է ընտրել, իհարկե թեման վաղուց էինք արդեն ամփոփել, բայց մի գրակոցը հենց դա էր, որ մտածեցի կարելի է բանակի տոնին ընդառաջ օգտագործել նորից, որովհետև ամենը հայրենասիրական թեմաներ էին, հայրենիքին նվիրված, և մտածեցի հենց այդ թեմաներն էլ օգտագործել ու կիրառել միրգ մաքրելու մեթոդը։ Օրը ընտրեցի ուրբաթ օրը, որովհետև բանակի տոնի հաջորդ օրն էր, մոմավառություն ունեցանք այդ օրը, և եթե լուսանկարներից նկատում եք, երեխաների ձեռքին բացի իրենց խմբային աշխատանքները ներկայացնող պաստառներից, որոնք իրենք տեղում աշխատել և ստեղծագործել էին, կան նաև այլ պաստառներ, որոնք էլ հենց հիմնական մտքերն էին թեմաներից դուրս բերված։ Երկրորդը դա էր գրակոցը, երրորդ գրակոցն էլ այն էր, որ ես մի փոքր իմպրովիզացիա արեցի և մեթոդի մի քիչ փոխելով այս ձևով աշխատեցինք, քանի որ մենք մոմավառության ընդառաջ պաստառներ էինք պատրաստել Նժդեհյան մտքերով, այդ մտքերին համապատասխան ընտրեցինք թեմաները, և մյուս գրակոցն էլ այն էր, որ մենք մի փոքր էլի դժվարացրեցինք մեր աշխատանքը, ճիշտ է, 4-րդ դասարանի աշակերտներ են սովորում դասարանում, բայց մենք մի թեմա չընտրեցինք, 4 խմբի բաժանեցի դասարանը, 25 հոգանոց դասարանը, իմ դասարանը, և երեխաները ընտրեցին իրենց մտքերին, իրենց պաստառների մտքերին համապատասխան թեմաներ, այսինքն հետևից այսպես առաջ եկանք մենք, ոչ թե թեման ընտրեցինք, հետո գնացինք հիմնական մտքը դուրս բերեցինք, հիմնական մտքերը քանի որ ունեինք, որպեսզի համել լուսանկարները մի քիչ սիրուն լինեին, մի քիչ էլ գեղարվեստական կողմի վրա աշխատեցինք, այդպես շատ հետաքրքիր էր մեթոդը, ամենակարևորը, որ ընդունվեց աշակերտներից կողմից, նրանք շատ հաճույքով հետաքրքրությամբ աշխատեցին, ինչպես նշեցին գործընկերներս, ժամանակը այնպես անցավ, որ չգիտեմ, իհարկե ես անընդհատ հետևում էի ժամանակին, այդ աշխատանքային գործընթացը շատ բուրն էր, միակ թերությունը երևի այն էր, որ նյութերը արդեն վաղուց էինք անցել, երեխաները մի փոքր մոռացել էին, և այդ պահին ասենք հնարավորություն չունենք մի հատ առանձին 4 թեմաները ես նորից ընթերցեի կամ իրենք ընթերցեին, քանի որ ընթերցանության ժամեր իրենք էլ կարող էին ընթերցել, այդ էր, ու իմ կարծիքով շատ հեշտ, շատ հավես, շատ հետաքրքիր ու ամենակարևորը արդյունավետ վերջնարդյունքի հասնող մեթոդ է, եթե մի թեմայի շրջանակում անենք, բայց քանի որ էլի եմ կրկնում, թեմայի ամփոփում էր, երեխաներին թեմաները ծանոթ էին, շատ հետաքրքիր ստացվեց, շատ շնորհակալ եմ մեթոդի համար, աշխատող մեթոդ է, հաստատ ես իմ գործիքների մեջ կավելացնեմ մեթոդական զինանոցում, այս մեթոդը ես միշտ կօգտագործեմ, շնորհակալ եմ շատ։ Գեցեք, գեցեք, կարևորը կիրառությունն է, վստահ եմ հաջորդ քայլը նավելի այսպես վստահ են լինելու։ Լսենք Նանե Հարությունյանին, Նանե ջան, այստեղ եք։ Ահա, Նանեին տեսնում եմ։ Լսում եք։ Այո, հիմա լսում ենք, Նանե ջան։ Ես Նանե Հարությունյանն եմ, աշխատում եմ Լոռու մարզի Կուրթանի միջնակարգ դպրոցում, մասնագիտությամբ դասվար եմ։ Մեթոդը կիրառել եմ 3-րդ դասարանում, մայրենի ինքնուրույն ընթերցանության դասաժամին։ Թեմայի վերնագիրներ, նրանք մեծ համար, մենք էլ ուրիշի։ Մեթոդին նախապես էի ծանոթացրել մեկ օր առաջ, քանի որ առաջին
անգամ պիտի կիրառեինք, ծանոթացրեցի, որ հաջորդ օրն ավելի նոր ասացի, որ մի նոր խաղ ենք սովորելու, խաղ մեթոդ, իսկ նրա անունը էլ ավելի հետաքրքիր է, միշտ ենք մաքրելու։ Այսպես բոլորն իրենց աչուկները կլորացրած սպասում էին, թե ինչ միրգ մաքրելու մասին է խոսքը, ու կարծում եմ մեթոդի հաջողությունը հենց երեխաների մոտ հետաքրքրություն առաջացնելն է, ու ինձ մոտ ստացվեց, անհամբերությամբ սպասում էին, ես գծեցի հերթով կլորիկ կլորիկ, աշակերտներից մեկը նշեց, որ մենք նարինջ ենք նկարել, կարծում եմ այդ կենտրոնական մասի բաժանումները նրան ստիպեց, որ կտրվածքը նմանեցնի նարնջին, ու այդպես էլ մեր միրգը դարձավ նարինջը։ Հետո հաջորդ դասին արդեն բուն թեմայի օրը երեխաները լուր ընթերցեցին տեքստը, որից հետո իրենց փոքրիկ գծագրերի վրա սկսեցին նշումներ կատարել։ Այնուհետև ես նաև գծեցի գրատախտակին և այն պատասխանները, որոնք գերիշխող էին, արդեն լրացրեցին գրատախտակին գծած մեր միրգ մաքրելու մեթոդի պաստարի։ Երեխաները մեծ ոգևորությամբ էին աշխատում, ու կարծում եմ, որ մեթոդը հրաշալի է դասի համար ընտրված, և մեզնից է կախված նաև համապատասխանեցնելը դասին։ Մեր դասին մենք կարողացանք համապատասխանեցնել և գտնել գլխավոր միտքը, այն ինչ մեզ սովորեցնում էր օրվա դասը։ Կարծում եմ շատ արդիական է, որովհետև այն ինչ մենք անում ենք այսօր, թեև վաղը կարող ենք չտեսնել, բայց մեկ ուրիշ սերունդ, որ մեզնից հետո է գալիս, նա պիտի վայելի, ու օրվա օրով ապրելը ճիշտ չէ, պիտի մտածենք ապագայի մեզնից հետո եկողների մասին։ Շնորհակալ եմ, որ մասնակցում եմ ձեր դասընթացին ու սովորում եմ նոր մեթոդներ։ Կեցեք, կարևորը կիրառում եք։ Եվ շատ հետաքրքիր կերպով եք սկսել, միրգ ենք մաքրելու, հա, տեսնենք ինչ միրգ ենք մաքրելու։ Լիլիթին, ես գուցե Լիլիթին չներկայացնենք, Լիլիթ չեք նեղանա, չէ, դուք մեր առաջինն եք, ում պաստառը տեղադրեցինք, և Լիլիթին այնքան հարցեր տվեցին, որ վստահ եմ Լիլիթի բոլոր պատասխանները տվել եմ, հա Լիլիթ, չեք նեղանա, բաց թողնենք բոլոր հարցերին։ Չէ, չէ, շատ ավելի լավ, ես ուղղակի լսում էի, մենակ ասեմ, որ ոնց նայում եմ, ամենափոքրը իմ երեխեքն էին, առաջին դասարանի 6 տարեկան երեխեք, բայց ստացվեց աշխատանքը, շնորհակալ եմ մեթոդի ուսուցման համար, սիրով կիրառեցի։ Լավ, գործիքը հմուտ մասնագետի ձեռքին շատ կարևոր է, կեցեք։ Մի հետաքրքիր փաստ է, միջև հաջորդ մեր ուսուցչին լսենք, տեսեք տարբեր մարզերի դպրոցներ և տարբեր դասարաններ, ամենակարևորը, առաջի դասարանից մինչև 12-րդ դասարանում փաստորեն մեթոդը հնարավոր է կյանքի կոչել, ու այդպես մտածեցինք, որ միգուցե մենք նաև կսկսենք քարտեզագրել, թե մեթոդը որ դասարաներում եք անցկացրել, որովհետև կիրառել, որովհետև կա այդպես ընդունված մի բան, որ 12-րդ դասարանցիները դաս չեն անում, հավես չկա, ոչ մի բանով չեն զբաղվում, այնինչ պարզվում է, որ բավականն է հետաքրքիր դասեր եք կազմակերպում։ Շնորհակալություն, Նարինե Բաղոյան։ Այո, վերջին երկու ուսուցիչներին եք կլսենք, ժողովուրդ, Նարինե Աստղիկ ջան, երևի դուք եք չէ ներկայացնելու Նարինեին։ Լիլի ջան, բարի երեկո, Նարինեն էստեղ է, ինքը կներկայացնի։ Էստեղ է, շատ լավ։ Նարինե ջան, բարձրախոսը կմի, ահա, միացավ։ Բարի երեկո բոլորին, ես Նարինե Բաղոյանն եմ, աշխատում եմ Global Bridge կրթահամալիրում որպես դասվար, դասը պլանավորել ենք Տիկին Բալայանի հետ, Աստղիկ Բալայանի, բոլորը ճանաչում եք իրեն, իր նախաձեռնությամբ, ինչի համար ուզում եմ իրեն հատուկ շնորհակալություն հայտնել, ժողովուրդն իմաստուն է, թեման էինք ուսումնասիրում երրորդ դասարանում, և այսպես որոշեցինք, որ լավ կլինի, եթե որևէ առակ ընտրենք, մեծահոգություն, դավինչի առակը վերցրեցինք, և դասի սկզբնական մասում մենք երեխաներին բաժանեցինք բոլոր անհրաժեշտ իրերը աշխատանքի համար, անգամ այս թիրախիշեցնող պատկերը, բացատրեցինք մեթոդը, թե ինչ փուլերով ենք աշխատելու, և սկսեցինք աշխատել փուլում խաները խմբերով, 3-4-ական խմբով են աշխատել, առանձնացրել են հիմնական գաղափար, այսպես առաջին հայացքից, այսինքն դուրս են բերել հենակետային բառերը գործող հերոսներին,
անծանոթ բառեր, հասկացություններ կամ տպավորիչ արտահայտ հետո ներկացնել են խմբերին։ Երկրորդ ձևակերպել են հարցեր, լսել մյուս խմբերի պատասխանները։ Երրորդ փուլում արդեն ավելի բովանդակային աշխատանք են իրականացրել, արդեն հստակ բացահայտումներ ու գաղափարներ արտահայտել են ու ներկայացրել խմբերը մեկը մյուսին։ Չորրորդ փուլում արդեն, երբ որ ամփոփում էին, հետաքրքիր տարբերակ ընտրեցին։ Խմբերից մեկը որոշեց, որ չորրորդ փուլը որպես ամփոփում պետք է ներկայացնի վերնագիրը փոխելով, մեկ այլ խումբ որոշեց որևէ առած ասացվածքով ամփոփել, մեկ այլ խումբ էլ որոշեց հետաքրքիր ինչ-որ արտահայտություններ դուրս բերել տեքստից ու նման ձևով ամփոփել միտքը։ Աշխատել են կպչուն թերթիկների վրա համապատասխան փուլի նշագծով, այսպես գունավորումներով ներկայացրել են թերթիկների վրա ու փակցրել են։ Այդ աշխատանքները վերջում կախեցինք դասարանում, դասասենյակում, քանի որ հնարավոր չեղավ ամբողջ ներկայացնել իրար, եւ ընդմիջման իրենք հնարավորություն ունեին շրջել ու ծանոթանալ աշխատանքներին, աշխատանքը պլանավորել հենց այս մեթոդիկայով։ Կեցեք, Նարինե, կարևորը կիրառությունը վառ, այսպես գույնային գաման ստացվել է։ Ներողություն, ես ուղղակի մի բան ավելացնեմ, եթե այս կաղապարները, թղթերը, ինչ ասեմ, չգիտեմ, մեթոդի կիրառման համար օգտակար պաստառները լինեն դասարանում, այսինքն ոչ թե վրան գրեն, այլ լինեն եւ կպչուն թերթիկներ օգտագործեն, բազմակի կիրառության համար կլինեն, անգամ աղջիկներ հնարավոր կլինի խմբից խումբ փոխանցել։ Այսինքն ես սիրում եմ ընդհանրապես, որ նյութերը տարբեր առիթներով հնարավոր է լինում օգտագործել, անգամ կարելի է նույն այս կաղապարները օգտագործել բառային աշխատանքի ժամանակ, չգիտեմ, այլ մեթոդների կիրառման ժամանակ, դե մի միջք ենք մաքրում մեթոդի համար ստեղծվել է, բայց տարբեր առիթներով էլ մեզ պետք կգան։ Շնորհակալություն։ Ճիշտ եք, կեցեք, այսօրվա մեթոդներին էլ պետք կգան, այնպես որ կաղապարը պահեք, եթե հնարավոր է։ Շնորհակալություն շատ-շատ։ Եվ Տիկին Չբուխչյան, նկարներ չունեմ, բայց եթե այստեղ եք, դեմ չեք, կիսվեք։ Այո, եթե հնարավորություն տաք։ Դուք ունեք էկրանի վրա, ես կարող եմ փակել, եւ դուք կարող եք էկրանը կիսել։ Լսենք վերջին մեթոդը։ Ես մինչև Տիկին Չբուխչյանը կիսի, ասեմ, նկատեցի, որ շատերը տարել եք միլք մաքրել է, իսկ գեղեցիկն ու ճշմարիտը քչերն են արել, ինչ դժվար է, հա, քչերն են համարձակվել անել։ Վաո, հիմա նորից տեսնում ենք, կեցեք, լավ, լսենք։ Բայց այստեղ գիտես, Տիկին Փարանձեմնել է նամակներում գրել, որ ինքը գործընկերների հետ փորձարկել է, կարծում եմ իրեն էլ կլսենք։ Հա, չեմ տեսել, շատ լավ կլսենք ուրեմն։ Իսկ դուք հիմա տեսնում եք իմ էկրանը։ Այո, այո։ Իսկ տեսնում եք Սահիկը։ Հա, տեսնում եմ, ինքը կարող է աշխատել։ Լավ։ Ահա։ Ոյ, լավ, այսպես աշխատենք, ոչինչ, հա։ Ահա։ Ես ողջունում եմ բոլորին։ Հարգելի Սեդա, հարգելի Լիլիթ, շնորհակալ եմ հնարավորության համար, որ հնարավորություն եք ստեղծել մեր փորձառությամբ կիսվելու միմյանց հետ, սակայն պիտի նշեմ, որ քան էլ հաճելի է, այնքան էլ պատասխանատու է, եւ փորձենք մեր օպերների մեջ տեղավորվելով ձեր թանկ ժամանակը լիարժեք օգտագործել։ Ուրեմն օգտագործել եմ, կիրառել եմ գեղեցիկը եւ ճշմարիտը կամ ճշմարտությունը մեթոդը։ Ճիշտ ասած, երբ պլանավորել էի կիրառել, մի փոքր վախ կար, որովհետեւ մտածում էի 4-րդ դասարանի չնայած իմ դասարանի երեխաները, այնուամենայնիվ մտածում էի, որ ինքը ավելի կիրառելի է բարձր դասարաններում, այնուամենայնիվ որոշեցի փորձել, տեսնենք ինչ կստացվի։ Ուրեմն կիրառել եմ Ղուկաս Սիրունյանի «Եղեգը, որ շատ էր ուզում դառնալ սրինգ» այս թեմայի ամփոփման ժամանակ, կարծում եմ շատերը ծանոթ են այդ դասանյութին, ես ճիշտ ասած այսպես գրել եմ, բայց եկեք ժամանակ չկորցնենք, հա, երևի ինթերցելու վրա կամ մի փոքր այսպես աչքի անցկացրեք եւ անցնենք առաջ։ Շատ սիրուն ստեղծագործություն է Ղուկաս Սիրունյանի ստեղծագործությունը, ինքը շատ եմ սիրում եւ շատ եմ ուզում, որ երեխաներն էլ
սա սիրեի եւ պիտի ասեմ այս մեթոդի շնորհիվ կարծես իրոք երեխաները մի ուրիշ տեսանկյունով նայելով ավելի շատ սիրեցին այս ստեղծագործությունը։ Ուրեմն գեղեցիկը եւ ճշմարիտը մեթոդը, ինչպես գիտենք, կարելի է կիրառել հակասական տեսակետներ քննարկելու, բարդ հարցեր վերլուծելու, արվեստի հակասական գործեր եւ այլն կարծիքներ քննարկելու համար։ Իմ դեպքում, երբ ես օգտագործեցի այս մեթոդը, ես հասկացա, որ ինքը էլ ուրիշ առավելություններ ևս ունի, այսինքն մենք փորձեցինք դասանյութը կիրառել այլ տեսանկյունից, խորությամբ վերլուծել, համեմատել մեր սեփական կենսափորձի հետ այս մեթոդի շնորհիվ և ավելի խորությամբ ընկալել գաղափարը։ Ուրեմն վերջնական տեսքը այսպիսին էր գրատախտակին, ես էլ Նարինեի նման տարբեր կպչուն գունավոր թղթերով փորձեցի այսպես առանձնացնել յուրաքանչյուր կետը, յուրաքանչյուր հարցը մեթոդի գեղեցիկը, ճշմարիտը բացահայտում է, քողարկում է, փորձեմ ավելի արագ ներկայացնել։ Գեղեցիկը, ուրեմն մենք հարցրեցինք, թե որն է այս պատմության իրադարձության գեղեցկությունը, որոնք էին այն երևույթները, որոնք քեզ գրավիչ կամ գեղեցիկ թվացին, ինչու ես այդպես կարծում։ Այս հարցին երեխաները փորձեցին պատասխաններ կպչուն թղթերի վրա եւ հետաքրքիր պատասխաններ հնչեցին, տարբեր, շատ տարբեր, եւ ասեմ, որ վերջում մեկ պատասխան ստացանք, որովհետեւ յուրաքանչյուրը մնաց իր կարծիքին, այդպես ամփոփման ժամանակ ստացվեց, որ ինչ որ մի պատասխան գրեին եւ բոլորին էլ փակցրեցինք։ Օրինակ նրա հաճելի մարմին, այսինքն եղեգի, որ եղեգը կարողանում էր երազել, գեղեցիկ էր հուզիչ երգը, ըստիս գեղեցիկ էր այն, որ եղեգիկը ճիշտ է չդարձավ սրինք, բայց նա միևնույն է թեկուս խսիրի տեսքով հասավ իր երազանքին եւ այլն։ Այստեղ շատ կարեւոր հանգամանք պետք է նշեմ, որ հետաքրքիր էր այն, ինձ համար էլ էր դա բացահայտում, որ երեխաները գեղեցիկը դիտարկել էին եւ հեղինակի տեսանկյունից, հա, թե հեղինակը ինչպես է նկարագրում, եւ պարզապես ստեղծագործության բովանդակության տեսանկյունից։ Այսպիսի պատասխաններ էր հնչում. հեղինակը շատ գեղեցիկ է նկարագրել, կամ ուղղակի ասում են, եղեկը գեղեցիկ էր, կարմիր եղեկնիկը գեղեցիկ էր, այսպես։ Ուրեմն անցնեմ առաջ։ Հաջորդ կետը, ես հետ եմ գնում, թե, ահա, ճշմարիտը։ Ճշմարիտը, հարցը այսպիսին էր, այս պատմության մեջ կա ճշմարտություն, որոնք էին այդ ճշմարտությունը, իրականությունը ցույց տվող փաստերը, հիմնավորի, ինչպես էր այդ ճշմարտությունը արտացոլված տեքստում։ Ճիշտն ասեմ, ես ինքս այս հարցի պատասխանը այսպես դժվարանում եի ասել, ու երեխաներին խնդրեցի, որ ոչ մեկ հարց չտա, որովհետև ոչ մեկին ոչ կարող էի օգնել, ոչ էլ չէի ուզում իմ կարծիքն էլ հայտնել, ու մտածում էի, որ իրենք է կդժվարանան, բայց ասեմ, որ բավականին հետաքրքիր եզրահանգումներ կատարեցին, օրինակ որ եղեկները դառնում են սրինք, զամբյուղ, խսիր, տանցածք, բոլորն ուզում էին դառնալ սրինք, որովհետև իրոք ամենալավը սրինքն է, չէ՞, այդքանի մեջ ամենատպավորիչը սրինք դառնալն է, եւ այսպես պատասխանները բավականին շատ էին։ Իհարկե մի քիչ, ասենք, ճշմարտությունը այս տարիքի երեխաները այսպես շատ իրական չեն, նույնիսկ հեքիաթայինն են ճշմարտության տեղ անցկացնում, նաեւ այդպիսի պատասխաններ եղան, եւ կասեմ վերջում, թե ինչ հետաքրքիր եզրահանգման հանգեցին, երբ որ այդ հարցը տվեց, թե որն է ճշմարտությունը, որովհետև մենք բազմաթիվ մեթոդներ ունենք, որտեղ ասում են գեղեցիկը, ասա, սա, ասա, նա, ասա, բայց երբեք չենք ասել, իսկ որն էր այստեղ իրականությունը, որոնք էին իրական փաստերը, հա։ Երրորդ կետը նաեր, թե ինչպես է ճշմարտությունը, գեղեցիկը բացահայտում ճշմարտությունը։ Ուրեմն յուրաքանչյուրը իր գրած գեղեցիկի հետ կապեր ստեղծելով փորձեց մտածել, թե ինչպես այն բացահայտեց ճշմարտությունը, որ եղեգից կարելի է պատրաստել տարբեր բաներ, միայն կարմիր եղեկնիկ ուներ երազանք, բացահայտեց, որ եղեկները երազանքներ ունեն, ու նման այսպես կարծիքներ հնչեցին։ Եվ հաջորդ վերջին քայլը դա քողարկելն էր, հետաքրքիր էր, որ քողարկել բառը մենք մի ուրիշ դասանյութի ընթացքում անցել էինք, բայց այս դեպքում այնքան շատ կիրառեցինք, որ դարձավ իրենց բառապաշարի մի այսպես շատ կարևոր մասը,
Ուրեմն, ինչպես կարող է գեղեցկությունը թաքցնել ճշմարտությունը, ինչպես է դա արտացոլվում պատմության մեջ, ինչ փաստեր են վկայում դա մեկնաբանի։ Եվ երեխաները գեղեցիկ ձևով մեկնաբանում էին, որ գեղեցիկը քողարկում է, որ երեխաները ընդհանրապես չեն կարող մտածել, բույսերը երազել չեն կարող, բայց հեղինակը այնքան գեղեցիկ է նկարագրելու, այնքան գեղեցիկ ստեղծագործություն է, որ այդ մասին նույնիսկ մոռանում ես, հա, որ ընդհանրապես բույսերը երազել կամ խոսել չեն կարողանում։ Եվ մեթոդը վերջին կետը մտքերի կիսելն է, հայտնի պատճառներով իհարկե խմբերով մենք չաշխատեցինք, աշխատեցինք ընդհանուր դասարանի հետ, ուստի մտքերը կիսելու այս բաղադրիչը դուրս մնաց մեթոդի կիրառումից, եւ ամփոփումը շատ հետաքրքիր էր, ամփոփումը ինձ շատ դուր եկավ, հատկապես սա առաջ մտածում էի, իսկ հիմա մտածում եմ, հա, այսինքն ինչ չբացահայտված կամ անհասկանալի հարցեր մնացին այդ հարցադրումից հետո, պետք է երեխաները նաև պատասխանեին այս հարցին. առաջ ինչ էիք մտածում, հիմա ինչ եք մտածում։ Նորից ասեմ մի պատիվ երեխաների, որ իրենք պատվով այս պատասխանը տալիս էին, թեև ես որ այդ հարցը տալիս էի, ինքս չէի կարողանում այդ հարցին պատասխանել, ու ինչ հետաքրքիր բան բացահայտվեց։ Ուրեմն երեխաներից բավականին երեխաներ շեշտեցին, որ առաջ իրենք մտա, մի երեխա ասաց ու մյուսները կարծես համաձայն եղան ու ակտիվ քննարկում անցավ, ուրեմն ինչ բացահայտեցին, որ առաջ մենք սկզբում մտածում էինք, որ հեղինակ շատ դժվար է հեղինակ լինելը, հեքիաթ գրելը, իսկ հիմա այսպես ենք մտածում, կվերցնենք հանրագիտարանից որևէ նյութ, հա, իրական, ու կփորձենք դա դարձնել գեղարվեստական հեքիաթային։ Դե ասեցի, եկեք մի հատ միանգամից մտածենք, մեր նախորդ դասը կաղիների, դե գիտեն մեր դասվարները, ուրեմն եկեք մենք կաղինի վերաբերյալ մի հատ այդպիսի նյութ մտածենք, ուրեմն հենց չնայած շատ նման օրինակ ստացվեց, բայց հետաքրքիր էր, որ կաղինն էլ ինքն էլ չէ, ինչ որ բաներ է դառնում, ասենք կաղինից պատրաստում է սեղան, պահարան եւ այլն եւ այլն, բայց օրինակ եթե կաղինը երասկոտ լիներ ու երազանք ունենար, ի՞նչ է կարծում այդ բոլոր իրերից ինքը ի՞նչ կուզենար, որ դառնալ։ Ու երեխաները սկսեցին հորինել, որ կուզենար, ասենք, դառնալ ճոճվող աթոռ փոքր երեխայի համար, կամ կուզենար դառնալ խաղալիք, բայց ասում եմ, եթե չդարձավ խաղալիք, ինչպես կիրականացներ իր երազանքը, ասենք դարձավ աթոռ, ես հենց այնպես ասեցի, ու երեխաներն ասեցին, կճոճվեր, կճոճվեր, ու այդպես կխաղար երեխայի հետ, կդառնալ ճոճվող աթոռ։ Այսինքն մեթոդը օգնեց նաև երեխաների ստեղծարար մտածողության զարգացմանը, շնորհակալ եմ մեթոդի համար, այն լիարժեք օգտագործվեց։ Տիկին Կարինե, դուք մեզ նյութերը կուղարկեք, չէ՞, որպեսզի մենք անպայման։ Այո, շնորհակալություն ձեզ նաև։ Շնորհակալություն Տիկին Կարինե։ Վարդին է պատկերացում եք ընդհանրապես երկու մեթոդ, ու պատկերացում եք մեր ուսուցիչները ինչ ոգևորվածությամբ են խոսում։ Բա որ սովորեցնենք 18 մեթոդները, ամբողջ կրթական համակարգը կբարեփոխեն ներքևից։ Տիկին Փարանձեմ, ձեզ է լսենք։ Եթե ունեք սահիկաշար, կիսեք։ Սահիկաշարը ունեմ, ուղղակի դպրոցական համակարգի գործընկերներից ոգևորությունը, ուղղակի ապշեցուցիչ էր եւ հրաշալի աշխատանքներ էին, բայց ես պլանավորել եմ մի հսկայածավալ աշխատանք, որի ընդհանրը կարիքների հետազոտման մասը կներկայացնեմ ձեզ։ Կարող եմ կիսել էկրանը։ Այո, կիսելու հնարավորություն ունեք, եթե ես ճիշտ եմ հասկանում, դուք մեթոդը կիրառել եք ձեր գործընկերների հետ, ոչ թե աշակերտների հետ։ Չէ, գործընկերների հետ եւ Zoom-ային տարբերակով այս անգամ։ Ժողովուրդ, սա արդեն լինում է թիմային աշխատանք, մեթոդը կիրառել թիմային աշխատանք։ Հասկանում եք, չէ՞, որ աշակերտների հետ չի կիրառել։ Տեսնենք ինչ։ Իմ գոլեգաների, մանկապարտեզների տնորենների հետ եմ աշխատել եւ շատեր ինձ անծանոթ մարդիկ էին, դա էլ ասեմ, որ ինձ համար հետաքրքիր էր, թե ինչպես կաշխատի այս լսարանը։ Ես վերցրել եմ ընդհանրապես կարիքի հետազոտման մասը եւ իրականացրել եմ իմ պլանավորած դասը խիկ համակարգի կիրառմամբ։ Ուրեմն թեման ընտրել եմ ժամանակակից մանկապարտեզի շահառուները եւ նրանց ակնկալիքները։ Նախորդ խնդրել էի, որ թուղթ եւ գրիչ վերցնեն իրենց հետ, եւ իրականացրել եմ սառույց կոտրիչ վարժություն, որը
պետք է յուրաքանչյուր մասնակից պետք է ներկայացներ մանկապարտեզի հետ ունեցած իրենց դերը եւ նախադպրոցական տարիքի երեխաների առումով իրենց դերը, ասենք մայրիկ, տատիկ, մանկապարտեզի դաստիարակ կամ ասենք մեթոդիստ եւ այլն։ Պարզվեց, որ բավականին հարուստ է մեր լսարանը եւ բոլոր դերերով մարդիկ կային։ Հետո ես իրենց հնարավորություն տվեցի գտնել, թե ովքեր են ներկայումս մանկապարտեզների նախադպրոցական ոլորտի շահառուները, ուսուցիչները պատասխանեցին այդ հարցերին։ Ես ուղղակի խմբավորեցի մոտավորապես 5 խմբի մեջ, 4 խմբի մեջ, այստեղ 5 եմ գրել, որովհետև մենք սա ընդհանուր ասենք տարբերակն է, 4 խմբի մեջ խմբավորեցի եւ առաջարկեցի կատարել հետեգալ քայլերը։ Իրենք հաշվեցին 1-4, մեկերը պետք է ուղղակի հիշեին, որ իրենք մեկերն են, ես անվանում անուն ասում եմ եւ ասում եմ հիշեք, որ դուք մեկն եք, հաջորդը 2-ը, մինչեւ 4։ Յուրաքանչյուր խումբը ընտրեց, թե որ ոլորտն էինք ներկայացնում եւ մի քանի րոպե ժամանակ տվեցի, իրենք պետք է ասեին, որոնք են իրենց ակնկալիքները ժամանակակից մանկապարտեզից։ Մի 2 րոպե մտածելուց հետո իրենք յուրաքանչյուր թիմը համարյա բոլոր անդամները ներկայացրեցին իրենց կարծիքները։ Հետո կշահադատման փուլում կարևորն այն էր, որ բոլորը ակտիվ էին, պասիվ մարդիկ չկային լսարանում եւ խումբը ամբողջական աշխատեց։ Կշահադատման փուլում մի քանի հարցեր առաջադրեցի իրենց։ Ինչն էր նոր ձեզ համար այս ակնկալիքների մեջ, իսկ զգացմունքներ եք ունենում, երբ ձեր ակնկալիքները որպես շահառու չեն համընկնում մանկապարտեզի գործառույթների հետ, պատրաստ եք պայքարել ձեր իրավացությունն ապացուցելու համար եւ ինչ ձեւով։ Հետո ես հիշեցի, որ Սանկտ Պետերբուրգի մրցույթին մասնակցելիս ինձ սովորեցրել էին ճամպրուկ մսաղած աղպաման մեթոդը, որը շատ հարմար է ամփոփման ժամանակ, շրադատման փուլի ժամանակ։ Այս մեթոդի համար ժամանակ մենք արդեն չունեինք, քանի որ 2 զումով էի աշխատել, առաջի զումի ժամանակ այս բոլոր քայլերն էին կատարել, երկրորդի ժամանակ ես ներկայացրեցի ընդհանրապես բոլոր քայլերը, որոնք մենք հետագայում ենք անելու։ Եվ հաջորդ գործը այն եղավ, որ մեր խմբի էջերում ես նախորդ իրենց տեղեկացրի, որ այս ճամպրուկ մսաղած աղպաման մեթոդը ես ներկայացնելու եմ խմբում, եւ դուք բոլոր մնացած մասնակիցներ, ովքեր չեն մասնակցել, գուցե իրենց համար էլ հետաքրքիր կլինի, դուք ճամպրուկում բացատրեցի մեթոդը, ճամպրուկում պետք է դնեք այն գաղափարները, որոնք այս քննարկումների արդյունքում ձեզ դուր եկան, մի քանի գաղափար, այնպես շատ մասշտաբային չէ։ Մսաղացում դուք դեռևս քննարկեք, կմանրացնեք, կվերլուծեք այն գաղափարները, որոնք դեռևս դուք չեք կարող կիրառել, բայց ձեզ հետաքրքրել են, եւ իհարկե աղբանմանը կգցեք այն վատ սովորույթները, կարծրատիպերը, այն տաբուները, որոնք խանգարում են մեր որակյալ աշխատանքին եւ ընդհանրապես որպես մասնագետ։ Եվ շատ ուրախ եմ, որ մասնակիցները, բոլոր ովքեր որ մասնակցել էին օնլայն դասին, իրենք մեր խմբի էջերում դուք էլ կարող եք տեսնել, գրել էին ճամպրուկ պատասխանը, մսաղած պատասխանը, եւ շատ հետաքրքիր բան ստացել, շատերը ափսոսեցին, որ չեն մասնակցել։ Իհարկե ես չի պարտադրել ոչ ոքի, բայց ինձ համար կարևոր էր նաև հետաքրքրում եմ անծանոթ մարդկանց դասի մասնակցել, անծանոթ, ասենք, դասավանդողի հետ։ Եվ պատկերացրեք, որ ստացվեց։ Հիմա մնացած բոլոր փուլերը, ասենք, հաջորդը տեսլականի մշակումն է։ Մենք էլի կանենք, իհարկե սա այսպիսի քննարկումը միայն այս փոքրիկ լսարանի հետ այդքան արդյունավետ չլինի, բազմակողմ քննարկումներ պետք է լինեն, որպեսզի սա դառնա իրական աշխատանք։ Ավելի շատ ծնողներ պետք է մասնակցեն, մենք ընտրել ենք 4 թիմեր, որոնք են
երեխաները շահառուներ են, որպես ծնողները, ընտանիքները, հասարակությունը և մասնագիտական հանրությունը, մանկապարտեզի աշխատակազմը։ Բնականաբար այս բոլոր մասնակիցների հետ ինչքան շատ արդյունքներ մենք վերլուծենք, այնքան մեր պատասխանը, մեր վերլուծությունը ավելի ճիշտ, ավելի որակյալ կստացվի և կարող ենք կազմել մեր տեսլականը և մնացած բոլոր քայլերը։ Առայժմ այսքանը, շնորհակալություն, մնացած քայլերի մասին նորից պատրաստ եմ իրականացնել այս հետաքրքիր ճանապարհորդությունը և նաև սովորել դպրոցի գործընկերներից, շատ շատ ոգևորված են, շատ տպավորիչ էր ինձ աշխատանքը, եկեք։ Մենք էլ ենք տպավորված, գործընկերներ ջան, այստեղ մեր զրուցարանում և Մերին, և Ամալիկը գրել են, որ իրենք էլ են մեթոդները կիրառել դասի ընթացքում, ուղղակի չեն ներկացրել, եթե չեն նկարել ու մեզ հետ հետադարձ կապը չեն պաշտպանել, եթե հիշում եք, ի սկզբանե նախորդ զումախմության ժամանակ ամենասկզբում մենք ասացինք, որ շատ շնորհակալ կլինենք, եթե ձեր սովորած մեթոդը կտանեք իրարելության դաշտ ու հետադարձ կապ կպահպանեք մեր հետ, որպեսզի ցույց նաև դուք մեզ պատմեք, ստացվեց, չստացվեց, հաջողված ու չհաջողված կողմերը, ու դեռ ավելին, եթե հիշում եք, մենք մի քիչ ավելի հեռահար նպատակներ ու պլաններ ունենք, որ եթե հաջողվի, այստեղ պիտի այդպես մի ամփոփ աշխատություն ստեղծենք, այնպես որ ձեզ շատ խնդրում ենք, որ այդ նյութերը մեզ ուղարկեք, մենք թղթապանակներով կպահենք, մի քիչ կհավաքենք, հետո կտեսնենք ինչքան արդյունավետ կաշխատենք, այնպես որ տիկին Փարանձեմ ջան, սպասում ենք, որ դուք էլ պիտի ուղարկեք։ Եվ այսպես գործընկերներ ջան, մեր առաջի հանդիպումն էր այս անգամվա, որ այս ձևաչափով էինք անցկացնում և կարծում եմ, որ յուրաքանչյուրս յուրաքանչյուրի արած գործով տպավորված է ու հիացած է, ու մենք առաջ ենք շարժվում, պիտի ևս մեկ անգամ այդպես շատ հաստատում ձեզ ասենք շնորհակալություն, որովհետև կրթությունը մեզանից յուրաքանչյուրի ուսերին է և մեզանից յուրաքանչյուրը անելիք ունի կրթական համակարգը առաջ տանելու, փոփոխություն իրականացնելու գործում։ Եվ մենք սկսում ենք երկրորդ հատվածը և ևս երեք մեթոդ ենք ներկայացնում։ Եթե դուք հոգնել եք և կարիք ունեք, որ մի փոքր 5 րոպե խոսենք, թարմանանք, խնդրեմ, համեցեք։ Եթե չէ, միանգամից անցնենք գործին, ինչ կասեք։ Լիլիթ, մենք վարդեն էին, առավոտյան ժամը 7-ին ենք արթնացել, կիրակի օրով։ Շատ լավ, ցանկ առաջ, Վարդինե, սեդա հարթակը ձերն է, համեցեք, Վարդինե ջան, խնդրեմ։ Ուրեմն, ասենք Վարդինե, ինչ մեթոդներ ենք այսօր ներկայացնելու, ինչուների մեթոդն է ներկայացվելու, երեք ներկայացվելու է 4 եթեների մեթոդը։ Այս երկու մեթոդների համար Վարդին է ստեղծել ձեր համար աշխատանքային թերթիկներ հայերեն լեզվով, կներկայացնենք դուք դրանց հետ կաշխատեք, հետո նաև ձեզ կփոխանցենք, ընդմիջում կլինի ակտիվ, դրանից հետո իրականացնենք հետադարձ կապի աստիճան մեթոդը, հուսում ենք ձեզ դա դուր կգա։ Ինչ, եթե պատրաստ եք, եկեք անցնենք առաջ։ Վարդինե ջան, ես ներկայացնեմ, բայց ընթացքում խնդրեմ, եթե կտեսնեք, որ կարիք կա այդպես կանգ առնելու, մեկնաբանելու, առաջ գնալու, խնդրում եմ անպայման ընդհատեք, այն ցանգիս։ Թիմում կան մարդիկ եւ ես նաեւ կուզեմ այստեղ նոր ովքեր նոր են միացել եւ նաեւ կուզեմ շեշտը դնել, Ժողովուրդ ջան, հիշում եք, չէ՞, գրքի մեջ մեթոդներ որ ներկայացնում ենք, խոսեցինք, որ կա այստեղ հիշեցնեմ ձեր մտածողությունը տեսաների դարձնելու մի քանի ուղիներ եւ այդ ուղիներից մեկը մասնավորապես շատ հետաքրքիր է, կոչվում է մտածողության հենց ուղիներ, գործիքներ, եւ դրանք ձեզ հնարավորություն են տալիս հասկանալ, թե մեթոդը ինչի վրա, մեթոդի որ հատվածի վրա պետք է ուշադրություն դարձնեք, կամ մտածողության ինչ ուղին են զարգացնում։ Օրինակ, միրգ մաքրելու համար շատ կարևոր մտածողության ուղի է դիտարկում, տեսնելը, զարմանալը, կարևոր եւ ոչ կարևոր գաղափարներ իրարից առանձնացնելը, հա, տարբերակելը։ Կամ այսօր մի մեթոդ, որ կսովորեք, հետադարձ կապի աստիճան է կոչում, ուշադիր զննելը, այստեղ վերլուծելը, լսելը, սրանք շատ կարևոր մտածողության մեթոդներ են, խնդրեմ ուշադրություն դարձնեք, երբ որ մեթոդը կիրառում եք, արդյոք համապատասխանում է մեթոդի կիրառումը տվյալ մտածողության ուղուն։ Այսօր ընտրել ենք երկու մեթոդ, իհարկե հետ փոխկապակցված են այս մեթոդները, չնայած հեղինակն ասում է կարող եք առանձին էլ անել, բայց երկու մեթոդներ կա, որոնք իհարկե հետ փոխկապակցված են, և
մինչև այդ երկու մեթոդները ներկայացնելը մի փոքրիկ այսպիսի մեկնաբանություն։ Մեր լսարանը մենք սովորեցել ենք, որ կրթության բնագավառում վերջին 30-40 տարի մոտապես կիրառվում է 4 հիմնասյուներ հասկացությունը։ Դելորի հիմնասյուներ, կարճ կոնկրետ գիտելիք, հմտություն կամ կոմպետենցիա, արժեհամակարգ, վերաբերմունք մի քիչ, բայց նաև մեկնաբանել ենք, որ կա 5-րդ հիմնասյունը, որը դեռևս այսպես նոր է մտնում կրթական համակարգ, մասնավորապես OECD կազմակերպության կողմից տնտեսական համագործակցության և զարգացման կազմակերպությունը կոչվում, որի անդամ չենք այդպես մենք, բայց էական չէ, կարևոր են հետազոտություններն են, որոնց հիման վրա այս կառույցները խորհուրդ են տալիս։ 5-րդ հիմնասյունը մի նոր գաղափար է բերել կրթության մեջ, և այդ գաղափարը կոչվում է աշակերտը, ագենտը։ Ես բառը թարգմանել եմ գործակալ, չմտածեք վատ իմաստով։ Իմաստը հետևյալն է. մարդը ընկալում է ինֆորմացիան տեղեկույթը գաղափարը, հետո կիրառում է։ Ինչու է կարևոր սան գործակալի կերպարի ձևավորումը, որ այդ 4 հիմնասյուներով ձեռք բերած գիտելիքը, չգիտեմ, հմտությունները, կոմպետենցիաները սանը տանի իրական կյանք և դրա միջոցով բարեփոխի իր համայնքը։ Սա է ամբողջ գաղափարը։ Հիմա ես պետք է ասեմ, որ ինքը դեռևս այսպես նախնական փուլում է, որ պատկերացնեք այս սան գործակալի հասկացության ձևավորումը, շատ քիչ կրթական կառույցներ են իրանք կիրառում, բայց ինքը լայն այսպես տեմպերով գալիս է։ Տարբեր մեկնաբանություններ կան, տարբեր մեկնաբանություններ մեզ պետք չեն, մեզ հետաքրքիր է, թե մասնապես ինչ կարող է անել սան գործակալը, ինքը կարող է սահմանել, օրինակ, արդյունավետ նպատակներ, այսպես, հա, որ կարող է կիրառել, կարող է նախաձեռնել քայլեր այդ նպատակներն իրականացնելու համար, կարող է անդրադառնալ և ստուգել, թե այդ նպատակները և քայլերը համապատասխանում են, և կարող է զարգացնել, այսպես թարգմանել եմ, արդյունավետության սեփական մոտեցումը։ Շատ կարևոր է, որ աշակերտը սանը կարողանա արդյունավետ իր գործունեությունը ծավալի, հա, արդյունավետություն շատ կարևոր է։ Ինչու սա մեկնաբանեցի, որովհետև երկու մեթոդներ, որ ներկայացնում ենք, նպաստում են աշակերտ նման կերպարի ձևավորմանը։ Եթե հարցեր կլինեն, ընթացքում կփորձենք բացատրել, մեկնաբանել։ Դե ինչ, բարի գալուստ, առաջին մեթոդ կոչվում է 3 ինչուների մեթոդ։ Ինչուները հետևյալն են։ Ինչու է այս հարցը ինձ հետաքրքրում կամ վերաբերում իմ համայնքին, ինձ, ինչի պիտի դա հետաքրքրի։ Երկրորդը կոչվում է, ինչու է այս թեման հարցը վերաբերելու կամ կարող է վերաբերել ինձ։ Ես երևի սկսեմ փոքրից, սանից, ինչու է ինձ հետաքրքրում, հետո ինչու է հետաքրքրում իմ համայնքին, ինչպես կարող է ազդել իմ համայնքի վրա, և հետո ինչու է այն վերաբերում կամ կարող է վերաբերել աշխարհին։ Ինչ թեմա կարելի կամ ինչ նյութ կարելի վերցնել կիրառելու այս մեթոդը, դրանք կարող են լինել տեսանյութեր, հարուստ տեղեկատվական նյութեր, աղբյուրների քննարկում, այսինքն սանը ուսանողը պետք է որոշակի բազա ունենա գիտելիքների կամ ինֆորմացիա, որպեսզի կարողանա հասկանա, թե վերլուծել, ինչպես իրեն, ինչպես է դա ազդում այդ թեման, հա, ինչքանով իրեն վերաբերում։ Որն է մեթոդի կիրառման նպատակը, կապեր հաստատել զանազան իրադարձությունների միջև, վերհանել խնդիրներ և փորձի տեսնել սեփական կապը այդ խնդիրների հետ, փորձի տեսնել, թե ինչպես կարող է այդ խնդիրներ ինքը լուծել, ամենայն դեպս իր փոքրիկ այդ լոկալ մակարդակով։ Եվ շատ հետաքրքիր է, որ այս մեթոդը ձևավորում է ըստ էության հոգատար մարդու կերպարը, աշակերտի կերպարը, որովհետև սանը հասկանում է, որ ինքը ապրելու է խնդիրների աշխարհում, ցավոք սրտի, որոնց լուծումը պետք է սկսի դպրոցից։ Կարելի է կիրառել մեթոդը գլոբալ խնդիրներ քննարկելու ժամանակ, բարոյական խնդիրներ, գիտական հայտնագործություններ, պատմական իրադարձություններ, այն ամենը, ինչը հետաքրքրում է, հա, ըստ էության, ինչի մեջ ապրում է սանը և ձևավորում է սանի աշխարհայացք, աշխարհը և այլն։ Հիմա, Լիլիթ, պիտի խնդրեմ, որ դու ինձ ուղղորդես, եթե հարցեր կա, հա, որ ես անդա չնայեմ վերևը հարմար չի, եթե հարց կլինի, ինձ ասեմ։ Դու հանգիստ առաջ գնա, այո, ես կկազմակերպեմ։ Հիմա, քայլաշարը, ներկայացնում եք տեղեկությունը, ասեցի, հարուստ տեղեկություն պիտի լինի, որ սանը պատկերացնի ինչի մասն է խոսքը։ Ընդվորում տեղեկություն, որ ասում ենք, չմտածեք, թե դա պետք է լինի միայն տեքստ, կարող է լինել տեսանյութ, կարող է լինել ցուցահանդես և այլն,
որից սանը կարող է ինֆորմացիա վերցնել։ Եվ այստեղ մեթոդը կարող է իրականացնել հետևյալ կերպ, կարող է իրականացնել եւ անհատապես, ենթադրեմ, որ միջին դպրոցում հնարավոր, միջին դեպի վերև, եւ զույգերով, նաեւ կարելի է խմբերով իրականացնել, թիմերով։ Սանին տալիս եք ժամանակ մտածելու, սեփական մտքերը գրի առնելու համար, հա, տվյալ խնդրի վերաբերյալ։ Այնուհետև սաները սկսում են պատասխանել հարցերին հետևյալ հաջորդականությամբ, սկսում են սեփական եսից։ Ինչու է այս թեման, այս խնդիրը ինձ ուզում, ինձ վերաբերում։ Շատ կարևոր է, որպեսզի սանը իր գրածը հիմնավորի փաստերով իր մտքերը։ Եթե չկան փաստեր, շատ վերացական է, ապա դա հիմնավորում չէ եւ չի համապատասխանում։ Ահա ուսուցչի դերը այստեղ է, որ սանին ուղորթեք։ Լավ, եթե չգիտեմ, գլոբալ տակացում է գնում, ինչքանով է դա քո վրա ազդում, ինչպես ես դու դա զգում, հա, հասկանում, փաստեր։ Այնուհետև գալիս է հաջորդ հարցը, որը մասին Տիսանը մտածի ու գրի առնի, թե ինչքանով է այդ հարցը թեման վերաբերում իր համայնքին։ Հիշում եք, այստեղ համայնքը կամ համայնքը էլի լայն հասկացություն է, որը պիտի սանը սահմանի, դա կարող է լինել սանի դասարանը, կարող է լինել ընտանիքը, կարող է լինել գյուղը, կարող է լինել քաղաքը, չգիտեմ, կարող է լինել ամբողջ ազգը, այսինքն այս ընդհանրության մեջ։ Նորից փաստերով հիմնավորի սանը, թե ինչու է այդ խնդիրը վերաբերում կամ ապագան կարող է վերաբերել սանի շրջապատին կամ համայնքին։ Եվ երրորդ քայլը, այստեղ չորրորդը մոտ գալիս արդեն, չորրորդ քայլը դա սանը պիտի պատասխանի երրորդ հարցին, ինչքանով այդ խնդիրը վերաբերում կամ ապագան վերաբերելու է աշխարհին։ Այստեղ աշխարհն է, գիտեք, սանը պետք է սահմանի, այդ աշխարհը որն է, դա Հայաստանն է, դա չգիտեմ, տարածաշրջանն է, դա հայ ժողովուրդն է սփռված, թե ամբողջ երկրագունդն է, ինքը պիտի սահմանի եւ հիմնավորի փաստերով։ Հիմա հաջորդ քայլը, եթե սաներն աշխատել են անհատապես, ապա նրանք պետք է ներկայացնեն, այստեղ արդեն ուսուցչի ստեղծագործական միտքն է, զույգեր, եթե անհատապես է, կարող են զույգերին ներկայացնել, կարող են թիմային, այսպես կարող է էլի ցուցասրահ կազմակերպել, որ աշակերտները ցույց տան ինչ եզրակացությունների մտքեր են հանգել։ Եվ վերջում շատ հետաքրքիր է, եթե սաները ներկայացեցին, արեցին, կարող ենք սայնց հետո, եթե ուզում ենք, որ սաներ այս հարցը լուծեն, կիրառենք մյուս մեթոդը, որը կոչվում է 4 եթեների։ Սրա մասին կխոսեմ մյուսի մեջ։ Հիմա այստեղ կանգ առնենք, սա այդ 3 հարցերն են։ Հիմա անդրադառնանք գնահատմանը։ Ինչպես է իրականացվելու գնահատումը։ Հիշեցնեմ, որ այս մեթոդը ձևավորում է աշակերտի աշխարհայացքը։ Այստեղ փոքրիկ օրինակ եմ բերել, որ օրինակ, եթե երեխան լուծի, քննարկի այս հարցը, օրինակ, չգիտեմ, ջրի հետ կապված, մեկ է տեսար, մեկի մտքով անցավ փոքրիկ, որ այ եթե հիմա ես ծորակը քիչ բացեմ, հա, քիչ օգտագործեմ ջրային ռեսուրսները, վաղ իմ թորնիկները ջուր կունենան խմելու։ Սա է կարևորը, աշխարհայացքի մտածողության ձևավորումը։ Բայց այս ընթացքում ուսուցիչը ինչին կարող է ուշադրություն դարձնել, թե սաները ինչպես են քննարկում հարցերը, ինչպես են հիմնավորումներ բերում, արդյոք նրանց հիմնավորումները տեղին են, թե օրինակ խնդիրը էկոլոգիական է, բայց սաները ավելի շատ շեղվում են այլ ուղղությամբ, հա, ավելի շատ սուզում են տնտեսական ինչ-որ հարցի մեջ, որը գուցե անուղակի կապ ունի այդ էկոլոգիական խնդրի հետ, այսինքն դուք պիտի ուղղորդեք այս ուղղությամբ։ Երբ քննարկում են համայնքը, այսինքն երկրորդ հարցը, արդյոք հաշվի են առնում տարբեր տեսակետներ, քանզի այս մեթոդը ձևավորում է նաև աշխարհայացք տարբեր տեսակետները, տեսանկյունները ներառելով։ Եթե սանը միայն մի ուղղությամբ, մի աշխարհայացք, մի տեսակետը ներկայացնի, ապա ըստ էության սանի վերլուծությունները ամբողջական չեն։ Եթե հարց են քննարկում, ապա պետք է փորձեն բոլոր տեսանկյունները ներկայացնել, որոնք կարող են նաև հակասական լինել։ Եվ այստեղ շատ կարևոր է, որ ուսուցիչը ուղղորդի սանին, ցույց տա, վերհանի, թե այդ հարցերի որոնք են կարևորությունը, ինչու է կարևոր այդ հարցերը, հա, սանը պիտի գիտակցի այդ կարևորությունը, որ գուցե կարողանա քայլեր ձեռնարկի։ Սա մեթոդն է։ Ես հիմա, եթե հարցեր չկան, ուզում ենք 5 րոպեով
ձեզ մեթոդի հետ աշխատեցնել, ունենք 94 հոգանոց լսարան, մենք կարող ենք բաժանել 10 խմբերի, տալիս ենք աշխատանքային թերթիկ, որը ստեղծել է Վարդինեն, և այդ աշխատանքային թերթիկով խնդրելու ենք մի թեմա վերցեք, գլոբալ, որը կուզեք, որը ձեզ հետաքրքրում է, 5 րոպեի շրջանակն են քննարկեք։ Պարզ է։ Աշխատանքային թերթիկը հիմա կցի, ես արդեն խմբերի փորձ եմ բաժանել, միջև մարդիկ դանլոդ կանեն ու կտեղափոխենք սենյակներ աշխատելու համար։ Ներեգություն, հիմա փորձեմ գցել։ Ժամանակ օգտագործեմ, տեսնենք հարցեր կա ժողովուրդ։ Հարցեր, լրությունը նշանակում է հասկացանք։ Ինչ կան երրորդ դասարանների, բոլոր դասարանների։ Մեթոդը, կիրառությունը։ Ենթադրում եմ, որ հա կարելի բոլոր դասարաններում, ինչու՞ չէ, առաջի դասարանից կարենա ջան, կարելի է։ Կարո՞ղ ջան, դասադրության ընթացքում ես անգամ մտածում եմ, ես եւ շրջակա աշխարհն եմ վերցնում աղբահանություն, աղբախնդիրը։ Ոչ, կան դասում։ Այո։ Կարո՞ղ եք դասում, այո, քննարկել արդեն։ Ես տեղադրեցի։ Տեսնում եք ժողովուրդ ջան, հա՞։ Այո։ 3 wire-ից համակարգն է։ Երեք ինչ ուներ, հա, տեսնում եք գեղեցիկ Վարդին այսպես պատրաստել է, և Սեյդա ջան, չենք տեսնում, զրուցարանում դրված է, զրուցարանից կարող եք ներբեռնել, կամ գիտեք ինչ կարող եմ ես անել հիմա, ես կարող եմ հիմա էկրանը սկիսել, և ուզեք սքրինշոտ արեք, չգիտեմ, գուցե այդպես ավելի հարմար է, հա, Լիլիթ, ես ուզում ես էկրանը կիսել, դեմ, ուղակի որ ներբեռնեն, դրա վրա կաշխատեն նաև։ Հա, այդ տարբերակն է կա։ Աստղիկը ներբեռնել է, մի մաս արդեն ներբեռնել են, բայց մեզ մոտ ցույց է տալիս, որ բոլորն են տեսնում։ Մի մասը տեսնում է, մի մասը չի տեսնում, ինչ չի տեսնում։ Հա, քննարկի, լուծումը կգտնենք։ Հիմա կարող եք սքրինշոտ անել, ներեգություն, այնպես անում, որ հարցը տեսնեք։ 7 րոպե ժամանակը բավական է, չէ՞։ Բոլորը տեսնում են, ժողովուրդ ջան, հարցերն են այստեղ, հա՞։ Եվ ներքևը ձեր պատասխանը պետք է լինեն։ Սքրինշոտ արեք, ուզում եք։ Լավ, Լիլիթ, ուզում ես բաժանի արդեն։ Հա, ես բաժանել եմ, տվել եմ 7 րոպե ժամանակ, այնպես որ հիմա որ դուք հրավերը ստանաք, արագ խնդրում եմ ընդունեք, տեղափոխվեք սենյակներ, 10 հոգեանոց խմբեր են լինելու, 7 րոպե հետո կվերադառնաք, լավ։ Դե բարի աշխատանքային ընթացք։ Ես չեմ փակում, սպասում եմ վերջում միանա, որ գուցե ոմանք սքրինշոտ անեն։ Հա։ Սեյդա ջան, հեռախոսներով ցույց չի տալիս, ես համ հեռախոսով եմ մտել, համ համակարգչով, համակարգչից ցույց չտվեց, որ ներբեռնեմ, հեռախոսով էլ ընդհանրապես չի բացում, դրա համար շատերը չեն տեսնում, ովքեր հեռախոսով են մտած։ Աստղիկ, հիմա ես լավ, ժողովուրդ ջան, սքրինշոտ արեք, որտեղ ժամանակը հիմա գնում է, արագ սքրինշոտ արեք ու տեղափոխվեք սենյակներ։ Ոնց լինի, խմբերից մեկում առած կլնեն, չի բացում, որ արվի։ Այսում է խմբերում կլնեն, իսկապես։ Նորից տեղադրեմ ժողովուրդ, տեղադրեմ, բայց լավ, տեղադրեցի, չեմ, չնայած չգիտեմ, Լիանա ջան, կհասցնեք տեսնել։ Ժողովուրդ ջան, 8 հոգի դեռ այստեղ է, ընդունեք հրավերը, տեղափոխվեք, որ կարողանաք աշխատել։ Լիլիթ, գուցե իրանց մոտ չի լինում տեղափոխվեն սենյակ, կամ գիտես ովքեն, ովքեր երկու ապարատով են միացել, արի, չէ, լավ, տեղափոխվեցին, հա, ախնդ։
խնդիր չկա այլ։ Ովքեր երկու ապարատով են մնացին, մնացածը բոլորը տեղափոխվել են։ Ինձ էլ կարող ես տեղափոխել, թե չես կարող ես սենյակ, ես չընդունեցի այդ պահին, ինքը կորեց։ Կարող եմ, հա, կարող եմ։ Հեսա քեզ գտնեմ։ Չէ, լիլ, հետո մի տեղափոխու, ես ինքս կարող եմ բոլոր սենյակներով գնալ։ Հիմա ինչ ենք որոշում ժողովրդը, ինչ թեմա ենք ընտրում և ոնց ենք աշխատում։ Թիմակիցներ, ժողովուրդ, դուք առաջարկեք։ Դուք ունեք, չէ՞, հարցերը, խնդիր չկա ձեր մոտ։ Հարցերը տեսնում եք։ Ճիշտ ասած, ես չեմ տեսնում, ինձ մոտ ինչ-որ խնդիր է, չեմ տեսնում ես հարցերը։ Ես էլ չեմ տեսնում։ Հիմա հետաքրքիր է, հիմա որ նորից կիսեմ, մի հատ կխնդրեմ, եթե կիսեմ էկրանը, գուցե սքրինշոթ անեք, ավելի հեշտ լինի։ Հա, ես արել եմ, իմ մոտ առաջինը, ինչու է այս հարցը կամ խնդիրը կարևոր իմ համար։ Նախ հարցը պետք է որոշենք, թեման, հա, կարծում եմ։ Ուրեք մի հատ թեմա, այո, թեմայի հետ կապված որոշեք… Թեման ենք ընտրում, նոր պատասխանենք այդ հարցերին։
Գործընկերներ ջան, ես ձեզ վերադարձրեցի, հույս ունեմ հասցրեցի քննարկել ու խոսել։ Այո։ Հիմա բոլորով հավաքվենք ու սկսենք։ Եկին Գանե ջան, դու կներկայացնես։ Ես։ Ահա, լավ է, լավ։ Մենք խոսքը ձեզ ասել։ Մենք կողքից ձեզ կօգնենք։ Եթե հաստատ պետք չի լինի, բայց արդեն բոլորով վերադարձել ենք ժողովուրդ, եկեք որ խնայենք ժամանակը, գոնե մի քանի խմբի, եթե 10-ին էլ չհասցնենք լսել, գոնե մի քանի խմբի լսենք, օրինակ այդպես, հա, համեցեք, համարձակության այդպես սկզբունքով ով է ուզում առաջինը խոսել։ Լավ, Իսահակյան Ալան մեր խմբից։ Համեցեք։ Մենք վերցրեցինք թափառողշների հիմնախնդիրը։ Հիմա վերցնել ենք ես եւ շրջակա առարկայից։ Երրորդ դասարանի ես եւ շրջակա աշխարհ առարկայից մենք անցնում ենք ընտանի կենթանիներ, երեխաներին փորձում ենք երեխաների հետ միասին ընտանի կենթանիներին թվարկել եւ նրանց դերը մեր կյանքում նաեւ ինչ խնդիրներ կարող են առաջանալ։ Հա, տիկին գալ։ Այո, այո, այո։ Ահա, տարնակեք հետո։ Ուրեմն ձեր առաջադրած առաջին հարցը, իհարկե ես աղջիկն եմ, ես ասում եմ այնքան, ինչքան դասալսումներն են ինձ սովորեցրել, ուրեմն առաջին հարցը ինչու է կարևոր այս հարցը, կենդանիների հետ կապված, մեր թեման կոնկրետացրել ենք թափառող շների հետ, շները, մեր թափառող շներն են համայնքներում, ինչու է այդ հարցը կարևոր քննարկելու համար, մեկ կոնկրետ մեզ համար, որովհետև այդ շները իրենք իրենցից վտանգ են ներկայացնում, եւ եթե իրենք հենց այնպես թափառում են, ուրեմն կարող են ինձ էլ վնաստալ, դրանք հակասանիտարական էակներ են, որոնք դե վնաս են տալիս։ Իսկ ինչու է հարցը կարևոր համայնքի համար։ Ես համայնքի մի անդամն եմ եւ ինչպես ինձ, այնպես էլ իմ համայնքի բոլոր անդամ, շատ անդամների, ովքեր առավոտյան գնում են աշխատանքի, դասի, երեկոյան ուշ վերադառնում են, կարող են այդ շները հարցակվել նրանց վրա ու այն ինչ որ մենք ասում ենք մի հոգու համար, համայնքի տարածքում արդեն ավելի մեծանում է այդ վնասը։ Կարող են գիշերները իրենք աղմուկ առաջացնել, կարող են այդ աղմուկը համայնքին խանգարում է աշխատել, քնել, վախեցնում է վերադարձողներին, կարող են ախտանալ ուղական վայրերում, կարող է ընտանի կենդանիների վրա հարձակվել շունը, եւ կարող է ի վերջո, եթե շներ կան, որոնք կատաղություն հիվանդությամբ են տարապում, իրենք ավելի մեծ վնաս են հասցնում այդպիսի շները, եւ մարդիկ, ովքեր չեն վակցինացվում մի քանի ժամվա ընթացքում, իրենք կարող են այդ հիվանդությամբ տարապել եւ դա ահավոր հիվանդություն է։ Ուրեմն ինչ նշանակություն ունի, ինչ կարեւորություն ունի աշխարհի համար այս հարցը։ Կարեւորությունն այն է, որ արդեն ավելի ենք մեծացնում այդ համայնքը, դառնում է մեզ համար աշխարհ Հայաստանը, դառնում են նրա հարևան երկրները և ավելի գլոբալ, ու վտանգը արդեն այն ինչ որ մենք նշեցինք, ավելի է մեծանում, դառնում է աշխարհի չափ։ Ու երեխաներին իմ առաջարկով մեր խմբում մենք մղում ենք նաև այն ուղու վրա ենք դնում, որ հարցի լուծումներ կան։ Այս թափառող շները այնպես չի, որ իրենք միայն թափառում են ու այսպես հարցը մնում է բաց։ Երեխաները իրենք էլ կարող են առաջարկել եւ ոմանք նույնիսկ իմանան, որ շների ապաստաններ կան, կարելի է շներին հավաքել եւ այնտեղ տեղավորել, մարդիկ կան, ովքեր դրանով զբաղվում են, այնտեղ բուժում են այդ շներին, եթե մի քանի տարի առաջ կրակում էին նրանց վրա ու դրա համար գումար էին ստանում, խոսքը Հայաստանի ամենադժվար ժամանակների մասին էր, որ ամեն մի շանդին կարծեմ 5000 դրամ էր, մի քիչ տգեղբան եմ ասում, բայց հիմա արդեն փոխվել է եւ որոշ վայրերում մեզ մոտ արդեն այդպիսի տեղեր կան, որտեղ հավաքում են շներին, ստերջացնում են, նույնիսկ իմ համայնքում ես տեսել եմ այդպիսի շներ, նույնիսկ եմ ասում, որտեղ դա Երևանը չի, Վանաձորն է, բայց այստեղ էլ տեսել ենք, որ զբաղվում են բնապահպանները, որպեսի չոչնչացնեն այդ շներին։ Ուրեմն հարցը իր կարևորությունը արդեն դուրս է բերում եւ այդ վտանգավորությունից մենք գալիս ենք մեկ ուրիշ դաշտ, որ կարելի է փրկել նաեւ կենդանիներին ու
բնապահպանների աշխատանքը արդեն ավելի դրական երեխային մղում ենք այս հարցերին նայել որպես խնդիր, որը կարելի է լուծել, խնդիր լուծելու խնդիրներ որպես աղջիկներ ինչի՞ չեմ ասել։ Շատ լավ ասացիք, պակաս բան չկա։ Տետա ջան, ինչի՞ չի այնպես։ Ժամանակը կառավարելու համար գուցե մյուս խմբերից ներողություն խնդրենք ու առաջ անցնենք, չլսենք, բավարարվենք տիկին Գանեի ներկայացմամբ։ Ես ուզեի Վարդինեն դիտարկումներ անի։ Հա, Վարդինե ջան, համեմատ։ Ահա, այո, մենք սպասում ենք, այո, կարևոր է դիտարկումը։ Ողջույն բոլորին, շատ չեմ կարող ասել, հպարտ եմ, որ այսպես ամենը կարողացել են վերցնել այս նոր նորությունները, նոր մեթոդները եւ ձևավորել, հարմարացնել իրենց դասարանների համար, եւ այս նոր մեթոդի համար խոսելու ժամանակ կուզենայի ասել, որ անձամբ չեմ փորձել, բայց ձեզանից էլ հենց հիմա խոսալուց արդեն մտքեր են գալիս, թե ինչպես կարող եմ սա օգտագործել, բայց որ կարդում էի դրա մասին, ամենակարևոր կետերից մեկը այն էր, որ անպայման այնպեսի թեմաներ որոշեք, որ երեխաների հոգիներին կարծես հարազատ լինի, որ իրանք մտածեն դրա մասին, իրանք ուզենան դա մտածեն, ուզենան ավելի շատ կարդան, որ իմանան բացի իրանից, իրանց համայնքին ու իրանց աշխարհին ինչպես դա կարող է, ինչու է այդ խնդիրը կարևոր, ու այսպես իրանց կարդալուց հետո իրանք համ իրանց մտքերը կարող են ավելի դասավորել ճիշտ, համ կարող են հենել իրանց մտածելու կետերը իսկական կարդացած, ասենք, ֆակտերի վրա։ Շատ հետաքրքիր թեմաներ, օրինակ թեկուզ այդ շների, որովհետև բոլորը տեսնում են այդ շներին, բոլորը գիտեն դրանց մասին, ու հետո դրանց, ասենք թեկուզ կարդան դրանց մասին, թե աշխարհի ուրիշ երկրները ինչպես են այդ հարցին վերաբերվում, ինչ լուծում են գտել, ու կարող են դա, ասենք, միանգամից միացնեն ու կարծես լրիվ մի հատ project կլինի, դա որը կարելի է նույնիսկ տեղավորել որպես, ասենք, շարադրության վերածվի դրանից հետո, որ այդպես մտքերը զարգանան։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն Վարդինե ջան, շատ կարևոր դասկում էր, որ թեման իսկապես երեխաներին հոգի հարազատ լինի, հա, նաև ներկայացնեք այնպես, որ հասկանան եւ լուծումները իրենք գտնեն։ Ու այստեղից տեսեք, ինչ հետաքրքիր լուծումներ կգան։ Մի կողմից կլինի, չգիտեմ, իրավական ինչ որ խախտում, մյուս կողմից հոգատարությունը, մյուս կողմից բազմաթիվ ըստայեմ լուծումներ կգտնեք։ Եկեք, քանի որ մտքներից դրել ենք 3 մեթոդ, մի խմբին լսենք, հա, մյուսներին արդեն մյուս անգամ կիրառությունը մեթոդների կլսենք։ Շատ լավ։ Եթե հարցեր չկան այս մեթոդի հետ կապված, կարող ենք անցնել առաջ։ Հարցեր, մեթոդիկ իրարությունը, քայլաշարը, սահիկաշարը կլինի, տեսաձայնագրությունը կլինի, կարող եք նորից նայել, այո, խնդիր չկա։ Որտեղ կլինի? Մեր YouTube-յան էջում, գիտեք, որտեղ տեսնեք, YouTube-ը։ Դե, եթե այլևս հարցեր չկան, եկեք անցնենք առաջ, ես փորձեմ նորից կիսեմ սահիկաշարը եւ ներկայացնենք մեկ ուրիշ մեթոդ, որը ելի շատ հետաքրքիր է։ Հա, իդեպ, մի էսպիսի խորուրդ, քանի դեռ ես կիսում եմ սայկաշարս, ահա այս հարցերը, որ քննարկեցիք, այս հարցերը շատ կարևոր են, կարծում գրեթե բոլոր դասերի շրջանակներում հնարավոր է կիրառել, ցանկալի այս հարցը ձեր դասարանում ունենակ որպես պաստառ, հա, տեսողական նյութ, եւ յուրաքանչյուր անգամ կարող եք կիրառել։ Այստեղ մենք ներառել էինք մի հատ փոքրիկ այսպիսի ակտիվ հանգիստ, իսկ ակտիվ հանգիստի շրջանակն է, որպեսի թարմանակ, որոշել ենք հետևյալն անենք։ Պատրաստ եք։ 2 օպեանոց ակտիվ հանգիստ, ուզում եմ ծիծաղեք, օդ գնա ձեր գլուխ, լավ մտածեք, հա, գիտեք, թթվածինը կարևոր է։ Հիմա լսեք, հետո բանեք։ Առաջինը խնդրում եմ, էկրանը բաց են այն մարդիկ,
ովքեր խմում են սուրճ։ Նրանք, ովքեր սուրճ չեն խմում, ժողովուրդ, ես դադարեցնում եմ այստեղ, փակում են էկրանները։ Էկրանները բաց են միայն այն մարդիկ, ովքեր սուրճ են խմում։ Սուրճ խմողները, սպասում ենք բաժակներով սուրճ խմողներին, սուրճ խմողներին։ Ես գլխավոր բանը, սրճախմողն եմ։ Սրճախմողն եմ, հա։ Շատ լավ, փաստորեն զումախմությունը սուրճի շուրջ է ավելի շատ գնում, հետաքրքիր էր, կեցեք։ Հիմա էկրանները բաց են այն մարդիկ, ովքեր թե են խմում։ Մայ, հիմա փակեցի։ Թեյ։ Լիլիթ, կարող ենք տեսնել, ովքեր են, գիրակշռությունը որ կողմն է։ Սուրճը չհասցրեցի նայել, բայց սպասիր թեյը նայեմ։ Վստահաբար սուրճը սեդ։ Հլը մի ժոպ է, գինի չկա։ Ես եմ թեյ խմում, ուղղակի արդեն վերջացել։ Անցի առաջ։ Լավ, սուրճը և թեյը որոշեցինք։ Խմիչքի այլ տարբերակներ, գինին չեմ ասի այսպես միանգամից գինի, բայց ոգելից խմիչքներ խմողները, անկեղծացեք։ Կոնյակ։ Ահա, կոնյակ, կամ, չգիտեմ, շամպայն։ Ացական կամ շամպասկին մենակ է խմում, ստիպաց այսօր անցել եմ թեյին։ Պետք է, Նատալիա, պետք է տարածել։ Նաք տնորեն ընթացեք։ Պետք ընդհանրապես զգուշացնել է պետք, որ այդ մենք այդպես բան անենք, էլի ավելի։ Հիմա մալերենք շեմ գինի-գինի կամ ոգելից խմիչքներ։ Քրիստինե, կողմն որոշվեք, Քրիստինե, ձերը որն է։ Անցյալ անգամ էլ չկողմն որոշված մարդ կար։ Քրիստինեն էր անցած անգամ, ինքը ասաց, որ ինքը Հայաստան։ Էլի ես էի, ես մոռանում եմ անջատել։ Հիմա, տեսնեմ, ովքեր են խմում, ոգելից խմում։ Կարքին աղջիկները։ Կեցեք դուք, ոգելից խմիչքը նկարեցինք, ջուր։ Կա մարդ, որ ջուր է խմում, թե ամոթ է հարցնել։ Ամոթ է հարցնել։ Կա խմիչքի ուրիշ տարբերակ, որի մասին։ Դեղցի հյութ, Սեդա ջան։ Դեղցի հյութ, լավ, հյութ խմողները։ Անջատում ենք, մյուսն է հյութ խմողները։ Հյութ, հյութ, հյութ։ Գինովցած ուսուցիչներ, անջատեք, հիմա հյութի ժամանակն է։ Հյութ, ջուր։ Վերջ, նկարեցի հյութ խմողներին, կեցեք։ Լավ, ուսնեն ամի քիչ եսպես շարժվեցիք։ Գիտելիք խմողներ, ինձ թվում է բոլորը պիտի բացեն էկրաններ, այսօր զարմացրել եք մեզ։ Սուզաննա, ինչի ոչ մի խմբին չկարողացաք միանալ, ուշ կողմնորոշվեցիք։ Չէ, ուղղակի նախապես արդեն խմել էի։ Ա, խմել վերջացեք, ախր մի ով չէր խմել, որ ես էլ էի խմել։ Ախր մեր պայմանը հետևյալն է, չէ, ընթացքում մեր հետ, վաո, սպաս, Արուսյակ, բոլորը փակում են, սպասի մասի մտքովս չէր անցել, ձեզ ենք նկարում են, միացրեք էկրանը։ Մենք այս անգամ մարզերով էինք, չէ, նկարվում, այս անգամ տեսականիով։ Ես բոլորը սպասեք հիմա օգտագործում։ Մենակ Արուսյակը պիտի էկրանին, մենակ Արուսյակը լինի։ Թե էլի մարդ կա։ Լիլիթ, պայմանավորվել ենք, միշտ պիտի ներկայանանք մի բաժակ խմիչքով, էական չի ինչ, բայց խմում ենք միասին։ Լավ, ոյս ունեցա, որ ինչպես թարմացակ, ծիծաղեցիք, նկարվեցինք, տավ, հիմա կարող ենք անցնել առաջ։ Իհարկե, ինչպես գրել ենք պաստարի մեջ, մեզ համար էական չի, թե դուք ինչ եք խմում, կարևորը մեր հետ եք խմում, մեր հետ եք զումա խմում։ Այնպես որ հույս ունենամ կվայելեք այս զումա խմություն դեռ երկար։ Անցնենք հաջորդ մեթոդին, որը կոչվում է 4 եթեներ։ Այո, 4 եթեներ։ Շատ հետաքրքիր մեթոդ, որը հույս ունենամ կտանեք ձեր
զինանոց, այսպես ասեմ, հա, մեթոդական։ Մի քիչ կնմանեցնեմ սա ինչուներին, բայց հիմա տեսեք հարցադրումներն են փոխվում, եւ հարցադրումը փոխվելուց փոխվում է նաեւ աշակերտի գործունեության բնագավառը։ Մեթոդը հետեւյալն է։ Ընտրեք որևէ խնդիր, գաղափար, սկզբունք, որը պետք է քննության ենթարկվի։ Եվ սկսում է շրջանակը նորից աշակերտից, հա, ուսումնառության կենտրոնում 20-ը աշակերտն է, 20-ն է։ Եթե ես եմ կիրառում, իրականացնում այս գաղափարը, միտքը, սկզբունքը, ինչ ուզում է դա լինի, ապա որն է դրա ազդեցությունը իմ կյանքի վրա։ Ինչպիսին է իմ անձնական վարքագիծը և գործողությունների պլանը, հա։ Ինչը ես այլ կերպ կցանկանամ անեմ, կամ ինչը կուզեմ, որ փոփոխվի։ Որտեղ եմ խոսում այդ մասին, երբ եմ խոսում եւ այլն։ Վատ օրինակ բերեմ, բայց բերեմ։ Եթե ես ասում, որ ես հայրենասեր եմ, ապա դա ինչպես է ազում իմ վրա, որ հիմա ես աշակերտի դերում եմ, հա։ Ինչպես է իմ վարքագիծը առօրյա կյանքում, ինչը դուրս չի գալիս, ես ուզում եմ փոխել։ Հաջորդ շրջանակը։ Եթե իմ համայնքը այս գաղափարը, խնդիրը, սկզբունքը ուզում է կիրառի, հա, ընկալի հայրենասիրությունը իմ համայնքում, ապա ինչպեսին պիտի լինի դրա կիրառությունը համայնքի մակարդակով, համայնքը ինչպես է անում, վարքագիծը, ինչ քայլեր պետք է կիրառվեն համայնքի շրջանակներում, սա արդեն համայնքը պիտի կիրառի, հա, ինչ գործողություններ, վարքագիծ պետք է լինի համայնքում, հայրենասիրությունը իմ համայնքում ինչպեսին պիտի լինի։ Ընդ որում, էլի համայնք հասկացությունը, ժողովուրդ, այստեղ շեշտում ենք, որ ինքը չպիտի լինի մենակ, չգիտեմ, հստակ ասեք, այդ համայնքը դասարանն է, այդ համայնքը ձեր գյուղն է, այդ համայնքը ձեր քաղաքն է, համայնքը աշակերտն է որոշելու։ Երրորդ մակարդակը, եթե ամբողջ ազգը, նորից աշխարը, որի հասկացությունը աշակերտը պետք է սահմանի, այս գաղափարը լուրջ ընկալի, ապա ինչպիսին է դրա կիրառությունը աշխարի վրա, և ներկա և ապագա այդ քաղաքականությունները, որոնք պետք է օգնեն, որ այդ գաղափարը աշխատի, ինչ առաջարկներ պետք է կատարեն, ինչ սխալներ պետք է ուղղեն, այսինքն հայրենասիրություն հասկացությունը ինչպես պետք է կիրառվի, ասենք իմ համար Հայաստանի մակարդակով, եթե ես որպես ան ընդունում եմ աշխարհը որպես Հայաստան, բայց ամենակարևոր շրջանը կամ ամենակարևոր եթեն, ամենավերջինը, եթե ես, մենք երկու մակարդակներով համայնք եւ աշխար չանենք այս քայլերը, ինչ տեղի կունենա։ Այսինքն սանը սկսում է կառուցողական գործընթաց, հստակեցնում է, գալիս է մի փուլի ու տեսնում է, որ ինքը եթե դա չանի, այդ չանելը ինչ քայլերի կհանգեցնի։ Հարց այսքան հետ կապված։ Ես իհարկե քայլաշարը ձեզ նորից ներկայացնում եմ այսպես։ Տեսեք, փորձել ենք ներկայացնել սանը կենտրոնում, հետո գալիս են այդ եթեները, հա, ու եթե չարվեն դրանք։ Ինչու է մեթոդը կարևոր, այստեղ մեթոդի, ասենք, ինչ կարող եք ընտրել, եթե կան խնդիրներ, որոնք լուծման կարիք ունեն, նույն այդ շների հարցը, նույն, չգիտեմ, ուրիշ հարցեր, որոնք պետք է լուծվեն, եւ դուք կարող եք սրա միջոցով սանին մղել գործողությունների պլան, տեսությունից դեպի գործնական դաշտ։ Իհարկե, նորից ցանկալի եւ պարտադիր է, որ երեխաները ունենան բազա թեմայի վերաբերյալ, հա, ինչ է նշանակում շների հիմնախնդիրը կամ այդ հայրենասիրությունը, ինչ է դա նշանակում, սաները դա պետք է իմանան, հետո նոր կարողանան կիրառել։ Քայլերը հետեւյալն են, ինչպես միշտ պետք է բացատրել մեթոդը, հետո կարող եք այսպես իրականացնել սա նորից եւ անհատապես եւ խմբային աշխատանքի միջոցով, սաները կարող են գրել իրենց մտքերը թղթի վրա կամ հերթականությամբ, եթե դա թիմային աշխատանք է։ Առաջին հարցը, ինչպես ասացի, եթե ես լուրջ եմ ընկալում այս գաղափարը հասկացությունը, ապա ինչպիսին է դրա կիրառությունը, հիմնավորում եմ փաստերով։ Երկրորդը համայնքը, բացատրում եմ համայնքի ինչ է եւ դրա կիրառությունը համայնքիս մեջ, գրում եմ ինչպեսին պետք է լինի, հա, եթե համայնքիս մեջ եմ, ես ինչպես պետք է տեսնեմ դա, այսինքն վերացական չէ, ամեն ինչ շատ հողի վրա է դրված, ես ասեմ, հողի վրա է դրված,
Բարձախոսը, եթե ազգ ժողովուրդն է ընկալում դա ճիշտ կամ չգիտեմ այդ հասկացությունը, ինչպիսի պիտի լինի դրա կիրառությունը, հստակ քայլերը, որտեղ դա պետք է երևա։ Եվ վերջում, Նունե ջան, եք միացել, ձեր մոտ է ծաղմուկը, ես անջատեմ, հա, երբ որ խոսելու կարիք կլինի, կմիացնեք։ Եվ սանը արդեն պետք է վերջի քայլում, հա, մտածի, թե եթե այդ քայլերը չարվեն, իա մակարդակով, համայնքի մակարդակով, չգիտեմ, այնտեղ երկրի ազգի մակարդակով, ապա որոնք կլինեն դրա հետևանքները։ Սրանք ևս պետք է լինեն հիմնավորված, փաստարկված։ Չպետք է լինի, որ երկիրը կքանդվի։ Չէ, այդպես որ չլինի հայնասիրություն, երկիրը կքանդվի, սա պատասխան չէ։ Ինչպես կքանդվի։ Փաստարկները, հա, տնտեսական կողմնես ուզում ներկայացու, ներկայացու տնտեսական, չգիտեմ, ուզում ես ներկայացու մշակութային, բայց հստակ քայլեր են ներկայացում։ Եվ աշխատանքը կատարելուց հետո ցանկալի է, որ եթե դա անհատական է թիմերի մեջ քննարկեն, եթե դա թիմային է եղել, չգիտեմ, այնտեղ ամենահեշտ տարբերակ առաջարկում են թիմերը գան ներկայացնեն։ Մյուսը, այստեղ ուղղակի հարցերն է, որը կարող եք որպես նորից այսպես աշխատանքային թերթիկ, չգիտեմ, ունենաք, կիրառեք, հեշտ լինի ձեր համար, առանցքային հարցը չմոռանաք, եթե մենք չանենք ինչ տեղիք ունենա։ Եվ մի անգամից անցա առաջ, ուզում տեսնեմ հարցեր ունեք, սա մյուս մեթոդն է, որ ուզեցինք ձեզ ներկայացնենք։ Այստեղ ձեռք ունենք բարձրացրած, գուցե Չինար Առաքելյանին լսենք, Արմենուհուն լսենք ու հետո նոր անցնենք առաջ։ Համեցեք։ Ուզում եմ իմանալ երկու մեթոդի դեպքում գնահատումը ինչպես է լինելու։ Շատ լավ հարց է։ Այս մեթոդների դեպքում գնահատումը սովորաբար հնարավոր է, եթե մեթոդներն իրականացում եք նախագծային ուսումնառության միջոցով։ Հա, եւ արդյունքում գնահատում եք նախագիծը, որովհետև տեսեք նախորդ մեթոդի դեպքում ինչուները դրանք փաստարկված պիտի լինեն եւ յուրաքանչյուրի փաստերը կարող են տարբեր լինել։ Երկու տարբերակ կարող եմ առաջարկել։ Մտածեք ռուբրիկա, ռուբրիկայի մասին երևի նորից խոսենք, հա։ Ասենք ինչպես է գնահատելու այն երկրորդ մեթոդ, երեք ինչուների մեթոդը եւ սա փաստերի հիման վրա։ Քանի հատ փաստ աշակերտը բերում ունի, փաստեր թե չեն։ Եվ ռուբրիկայի միջոցով կարող է գնահատել։ Հաստատ թեստային չի լինի ժողովուրդ։ Եթե ռուբրիկայի կիրառելու, ապա ցանկալի է, որ ինքը լինի նաև, չգիտեմ, նախագծային ուսումնառություն, այսինքն product-ը ունենան, product-ն էլ տեսնեք, գնահատեք։ Հա։ Գնահատումը այստեղ երևի ամենահեշտը ռուբրիկան է, որ կարող են խորհուրդ տալ։ Լավ, ուրիշ հարցեր, դիտարկումներ։ Կարելի է, Սադա ջան։ Իհարկե։ Ուրեմն, մենք նախորդ երեք ինչուների մեթոդի ժամանակ երրորդ խմբով քննարկեցինք մի հարց, որը շատ արդյական է նաև կտեղավորվի այս 4 եթերների մեջ, եթե հնարավոր է ես կարճ ներկայացնեմ եւ ժամանակ էլ կխնայենք խմբային աշխատանքի համար։ Ուրեմն մենք վերցրինք բնության ավտոտվածությունը եւ աղբի տեսակավորում լուծումով։ Այսինքն, եթե ես սկսեմ ինձնից, եթե ես քիչ օգտագործեմ պլաստիկան, այդ շշերը, որոնք չեն քայքայվում հողի մեջ եւ այլն, ես իմ կողմից որպես անձի, որպես անհատի, իմ գործողությունները այդպեսին կլինեն, եթե համայնքի առումով վերցնենք, եթե համայնքը ինչ որ բան անի, դա աղբի, ուրեմն, տեսակավորման հարցն է, այսինքն այն կետերը, որտեղ կարող ենք հանձնել այդ աղբը տեսակավորված, եւ ընդհանուր պետության առումով, եթե այդ տեսակավորված աղբը վերամշակվի, այսինքն ինչ որտեղ թափոն օգտագործի որպես ինչ որ արտադրության համար հումք, եւ ինչ կլինի, եթե չան։ Այո, այո։ Եվ որպես գնահատում, այսպես ասեմ, մենք մեր դպրոցում իրականացրել ենք աղբի տեսակավորման, ուրեմն, այսպես մրցութային միջոցառում եւ հաղթել ենք մեր աղբի տեսակավորման քանակով եւ 100,000 դրամի սահմաններում մենք գույք ենք ձեռք բերել, որպես գնահատում դա կլներ, որպես մեր դպրոցի այսպես փաստ, որպես խրախուսում։ Ադա կլինի product-ի տեսքով, product-ը ասում եմ,
մի հատ գրասպ մոդել կա, այդ մոդելի հետ կապված շատ հետաքրքիր էպես վերապատրաստումներ են կարել, կարող եք նայել, որ պատկերացնեք, հա, product-ի տեսքով ինչպես կարելի գնահատում իրական, ներշնչում նախագծի միջոցով, որի արդյունքում ինչ-որ բան պիտի ստանաք, բայց այստեղ այդ թիմը եթե արեց նախագծային, հիմա հարցը հետևյալն է, թակարդ հարցը, յուրաքանչյուր աշակերտի ինչպես գնահատեմ, դրա համար խորհուրդ է տրվում ունենակ ռուբրիկա, ռուբրիկան ինչ կներառի մեջը, եւ նախորդ եւ սրա հետ կապված ամենակարևոր շեշտը կլինեն ենթարկենք փաստեր, կլինի եթե ինչ ասեմ հետազոտման հիման վրա է, ինչ որ նաեւ հետազոտություն պետք է անցկացնեն աղբյուրներից մեջբերում, արդյոք երեխան ունի այդ ակադեմիական գրագիտությունը, եթե սովորացել եք, կարող է լինել մի հատ պլանի ներկայացում, այ դուք ասեցիք առաջի քայլը, հետաքրքիր բան ասեցիք, հա, ինչքան եմ ես պլաստիկ տոպրակների եւ այդ չքայքայվող նյութերից խուսափենք, օգտագործենք օրինակ կտորից տոպրակներ, այդ կարող եք արդեն գցել մեկ այլ առարկայից ֆինանսական գրագիտություն եւ երեխաներին ասել, այդպես ծրագիր եմ ունեցել, որ իմ աշակերտը 2 ամիս չի գնել պլաստիկ նյութերից պատրաստված պլաստիկ նյութ ուտելիք, որը դրված է պլաստիկ նյութերի մեջ, եվ ինքը ասում է, ես այսքան հաշվել եմ մաթեմատիկայից, այսքան օգուտ եմ տվել երկրագնդին, չեմ հատուկ ծրագրեր կանել, չեմ կեղտոտը երկրագունդը, այդ իր հաշվարկն էլ կարող է լինել գնահատման մի մասը, այնպես որ հնարավոր է։ Եվ չորրորդ, եթե դե բոլորիս հայտնի է ինչպեսի վտանգներ եւ վնասներ կարող է հասցնել, այստեղ մենակ փաստերին ուշադրություն դարձնենք, դուք փաստերով եք գնահատելու երեխային, այսինքն վիճակագրական տվյալներ կարող ենք թեկուզ ներկայացնել որոշակի ժամանակահատվածին, թողան հետազոտական աշխատանք տվյալ պահին, դեմ քիչ հաստամի քիչ դժվար կլինի, բայց թող ներկայացնեն, թե ինչքան վտանգավոր է, որտեղից է վերցված հիմնավորումները, ինքն ինչի այդպես մտածում, 10-ի ժամին կարելի է իրարել արը բարոյախրատական, ճիշտ է Քնայք ջան։ Լավ, ես այստեղ Վարդինեի ստեղծած աշխատաթերթիկն եմ դրել, հիմա կփորձեմ նորից բացել էկրանը, կիսել, եւ Վարդինեի աշխատաթերթիկը մենք աշխատացնելու ենք հետեւյալ մի այնտեղ երևի կօգտագործենք 7 րոպե լիլիտելի ոչ ավել, փորձեմ մի քիչ դժվար ինձ համար եւ բացել եւ այստեղ զումը ներկայացնել, կօգտագործենք հայկական հեքիաթի հիման վրա, հիմա կբացատրեմ, հա, էկրանը կիսեմ, որ տեսնեք։ Ես չեմ կարողանում բացել, գիտեք։ Հիմա կարող եք էկրանը տեսնում եք իմ մոտ։ Այո, այո։ Էկրանը կիսել եմ, նաև զրուցանի մեջ եմ տեղադրել, խորդ կտամ ուղակի։ Այդ տեղը չկարողացա։ Եթե անեք, Վարդինեն բոլոր հարցերը այսպես կազմել եմ, եթե ես այս միտքը լրջությամբ ընդունեմ, քայլերը, որ կուղորդեն ձեզ, սա աշխատանքային թերթիկ է, որ կարող եք տպել, ունենալ, տալ երեխաներին, առաջին հարցը, երկրորդ հարցը, ու ինչ ներքև է, չէ՞, լավ, երրորդ հարցը եւ չորրորդ կարեւոր հարցը, չորրորդ եթեն, ինչ կպատահի, եթե մենք ոչինչ չանենք։ Հիմա սա եթե պահեցիք սքրինշոթն արեցիք, ես ուզում եմ դադարեցնել իմ էկրան կիսելը։ Սետա ջան, նորից ցույց կտա, ես չհասցրեցի սքրինշոթ անել, չաթի մեջ փնտրում եի, չհասցրի։ Ահա, սա առաջինը արեք, երկու մասից է բաղկացած, այսպես։ Սա 1։ Եվ իջացնեմ Անուշ ջան ներքև։ Սա երկրորդը։ Այո։ Ահա։ Արեցիք սա։ Հիմա մի ոպել բացատրեմ, ինչ եմ Ժողովուրդ ջան խնդրելու, որ անեք սա հեկաշարի միջոցով։ Այսօր մենք մի հանդիպում ունեցանք, հիշում եք, մետակոգնիտիվիզմի հետ կապված, եւ այնտեղ ներկայացեցինք, որ մետակոգնիտիվիզմի հետաքրքիր կանոններից մեկն այն է, որ ցանկալի է այլաբանություններ ունենանք, հա, մետաֆրաներ ունենանք, դրա համար փորձում եմ շատ կիրառել, որ ձեր մոտ էլ այդպես տպավորվի, դուք էլ կիրառեք, խնդրելու եմ, որպեսզի զանգ կախեք, պատկերացեք մկների ժողովն է, դիտը պատկերացնում եք, չենք այսպես մանրամասը ներկայացնում, հիմա կիրառեք 4 եթեների մեթոդը եւ բացատրեք, թե ինչ կլինի, եթե այս խնդիրը չլուծվի, զանգը չկախվի, պարզը բաժանեք նորից մի քանի խմբերի եւ սկսենք առաջինպես քայլերով գնալ մկների ժողովը։
Ես էստեղ ասում եմ ներկայացեք զանգ կախելու երկու տարբերակ, մեկն էլ է բավական, բայց էստեղ ավելի շատ ոչ թե զանգ կախելու տարբերակի հետ կապված, այլ ուզեի որ մտածեք ինչ կլինի, եթե զանգը չկախվի, հետո եթե մի հատ է տարբերակ մտածեք, լավ կլինի, որ զանգը կախեք։ Պարզ է ժողովրդ հնարավորությունը։ Ես մի բան ասեմ։ Ասեք։ Ես էստեղ մի բան հիշեցի, կներեք, որ ժամանակը մի բան հիշեցի, աթալ անգամ ես դուրս մնացի Zoom-ից, որովհետև մեր հիշեցի հեկբանով, ստեղծագործությունով Թանուսի, որտեղ չունենք լույս, լույսն անջատվեց, կներեք։ Արդյո՞ք ես ու լավ։ Դուրս չեկա, ես ինքնուրույն դուրս չեմ եկել։ Ոչ նենամ, այո։ Արդեն խնդիրներ չեն լինի։ Բաժանեմ խմբերի։ Ես բաժանեցի խմբերի արդեն։ Բաժանած ասեք, հիմա ես արդեն ուղարկում եմ, Ժորժ ջան, հրավերն ընդունեք։
խմբում են լավ աշխատել։ Ես ասացի, որ մեր խմբում լավ են աշխատել, բայց դա դեռ չի նշանակում, որ ձեր խմբում լավ չեն աշխատել։ Մենք սիրով ձեզ կլսենք, գործընկերներ։ Դա ժամ կախելն էր, այսինքն։ Գիտեք ինչ տիկին գանը, ես այս պահին մտածեցի, եթե մենք այս խնդիրը չբարձրաձայնենք, թե ինչպես ենք մենք աշխատել խմբում, բա էլ ով ու երբ դա կանի և ինչքան մեծ բան կկորցնի օրինակ այս մեր 100 հոգանոց խումբը։ Աստղիկ ջան, դուք ինձնից լավ բաներ էլ կարող եք սովորել։ Ես փորձեցի մեթոդը հենց այս պահի համար կիրառել։ Ինչն էր հետաքրքիր, ամենահետաքրքիրը ինձ համար, ինչու ես իմ զգացողությունների մասին գրեցի, ուրեմն երբ միացա այս խմբին, 4-րդ սենյակ մտա, այնտեղ տեսա իմ այս պահի իմ ուսանողին, որը մեր դպրոցում վերջերս պրակտիկա անցավ և ես շարունակում եմ դասավանդել իրեն, տեսա գործող ուսուցիչների, տեսա մարդկանց, ում հետ ես վերջին ամիսներին սեմինարներ եմ մասնակցել։ Եվ շատ ուրախ եմ, որ այդ խմբում բարձրացվեց հետևյալ հարցը, խնդիրը։ Առաջարկվեց խոսել կրթության հիմնախնդիրների մասին, միևնույն ժամանակ խոսել համագործակցության մասին, և մենք որոշեցինք միավորել այդ հարցը. Համագործակցությունը կրթության ոլորտում։ Ինչ կլիներ, եթե մենք այնուամենայնիվ չանդրադառնանք կրթության ոլորտում համագործակցության անհրաժեշտությանը և շարունակենք այսպես մեկուսացած, կղզիացած աշխատել, ինչ կպատահի մեզ հետ։ Ես ուղղակի այսպես հարցերին նայելով առաջ գնամ, որ շատ շեղվեմ, ուրեմն կոնկրետ այստեղ առաջին վանդակում գրված է ինչ կլինի իմ կյանքի վրա ազդեցություն, ինչ ազդեցություն կունենա, փաստորեն ստիպված կլինի յուրաքանչյուր ուսուցիչ բոլոր նյութերը ստեղծել ինքնուրույն, ամեն հարցի անդրադառնալ ինքնուրույն, բոլոր հարցերի պատասխանները փորձել գտնել մենակ, չի ունենա քննարկման, համեմատման, այսպես եզրեր և հնարավորություններ, ու բնականաբար երբեք չի կարող պատասխանել ճշգրիտ այս հարցին, արդյոք ես ճիշտ եմ անում, արդյոք ես արդյունավետ եմ անում, և ճիշտ ասած արտահայտվելու և մտքեր կիսելու հնարավորություն չի ունենա։ Եթե համայնքը լուրջ չվերաբերի կամ ընդունի միտքը այս լրջությամբ, ինչ կլինի, բնականաբար դպրոցների միջև կլինի սերտ համագործակցություն։ Ես կարծում եմ, օրինակ գոնե նույն համայնքի դպրոցները կստեղծեն հարթակ, որտեղ կարող են դրական փորձ ներկայացնել կամ ընդհանուր խնդիրներ վերհանել, և եթե մի դպրոց, տարբեր դպրոցներ ունենում են տվյալ համայնքի նույն խնդիրը, կարող են ոչ թե առանձին-առանձին այդ խնդիրը լուծել, այլ միաժամանակ դիտարկել, թե իրենց դպրոցում, եթե այս խնդիրը կամ այս դպրոցում էլ կա, իրենք այսպես են լուծել, միգուցե այդ նույն լուծումը մեր դպրոցում էլ հնարավոր կլինի կիրառել, այսինքն և ժամանակ, և ռեսուրսներ կտնտեսենք, և հարցերին արագ լուծում կտանք։ Եվ դա կբերի բնականաբար լուրջ փոփոխությունների, ինչու որտեղ ժամանակ կլինի այլ հետաքրքիր ստեղծագործական աշխատանքներ իրականացնել, անգամ հանգստանալ, որտեղ ուսուցիչներին այսօր հանգստի ժամանակ ուղղակի չի մնում։ Եթե այս միտքը մեր երկիր աշխարհը, այսպես ասեմ, երկիրը լավ ընդունի լրջությամբ, ինչ կլինի, համագործակցությունը կրթության մեջ կանդրադառնա անգամ կառավարության, ազգային ժողովի վրա, որովհետև այդ նույն մարդիկ, որ ընտրվում են որպես պատգամավոր կամ կառավարության անդամներ, իրենք դուրս են գալիս այդ համագործակցող դպրոցներից և իրենք կրում են այդ մշակույթը, իրենք իրենց հետ տանում են ղեկավարման այդ համակարգ, և առանց դրա իրենց կյանքը էլ պատկերացնում չեն կարողանում։ Այսինքն դա մի տեսակ դառնում է մի սու արյունի պես մի բան, առանց որի ուղղակի ապրել չեն կարող, և ես իմ փորձից եմ ասում, եթե դու սովորում ես այդ համագործակցային մթնոլորտին, կապ չունի կրթության ոլորտում, ընտանիքում, ընկերական շրջապատում, դու միշտ գտնում ես ժամանակ, հնարավորություն, ռեսուրսներ և ամենակարևորը ցանկություն դա իրականացնելու, և իրականացնում ես, այսինքն դա կբերի լուրջ փոփոխությունների և շատ սխալներից ուղղակի մեզ հետ կպահի, և եթե մենք ընդհանրապես այս հարցին լուծում չտանք, ինչ կլինի, կլինի այն, ինչին մենք ականատեսնենք վերջին տասնամյակների ընթացքում, նաև մասամբ այսօր։ Իհարկե, այս առցանց կրթությունը մեզ մի քիչ մոտեցրեց իրար, անկեղծ ասած, այլ չենք նայում հեռավորությանը երկրից երկիր, մարզից մարզ, բայց այս պահին մենք չենք լուծել կրթության ոլորտում համագործակցության այսպես լիակատար իրականացմանը։ Այո, կունենանք այն, ինչ այսօր ունենք, և մեզ դա հետ կպահի աշխարից էլի տասնյակ տարիներ։
Շնորհակալություն։ Մի խոսքով այդ զանգը մենք պիտի կախենք։ Շատ լավ։ Ուրախ եմ, որ եւ փոխաբերական եւ բարբուն իմաստով անցալեցիք ու կիրառեցիք։ Հետաքրքիր դիտարկում էր։ Մեթոդը լավ է կիրառել ըստ էության, հետաքրքիր կլինի աշակերտներին տեսնել, հա, վստահ եմ ձեզ դուր կգամ, մանավանդ վերջի կետը, ինչ եթե չկիրառվի ինչ կլինի։ Վարդնե, ինչ կավելացնեք։ Ձեր դիտարկումն էլ հետաքրքիր։ Միակ բանը, որ կավելացնեի, որ նոր սկսեք սա անել, ժամանակ տաք աշակերտները ինքնուրույն ամեն ինչը գրառեն, միջև իրանց խմբերի մեջ դնել, որ կարողանան իրանց մտքերը կազմեն, դրանից հետո ավելի հեշտությամբ իրանք կարող են խոսալ մեկը մյուսի հետ ու ավելի շատ կկենտրոնանան, ասենք, լուծումների վրա, քանց թե մտածեն, թե ինչ գրեն։ Ասենք, միշտ ասվում է, որ երեխաներին, ասենք, գրուպերի բաժանելու թողեն, որ մեկը մյուսի հետ շփվեն, բայց այս մի մեթոդը կիրառելու համար առաջինը թողեք երեխաները, որ իրանք իրանց վերլուծումները ինքնուրույն անեն։ Լավ դիտարկում է, շատ շնորհակալություն, այո, ժամանակ տվեք, մտածեն։ Շատ լավ, շատ շնորհակալություն, հիմա։ Այստեղ մի հավելում անեմ, անցնենք երրորդ մեթոդին, այսինքն հետադարձ կապի մեթոդին, և հենց այդ մեթոդը կիրառելով մենք ամփոփենք այսօրվա մեր հանդիպումը։ Հա, այսինքն կխնդրենք, որ գործնականում մեր գործընկերները հենց անդրադարձան մեր այսօրվա հանդիպման ու ասեն եւ այլն, ինչ են տանում այսօր իրենց հետ այստեղից։ Եկեք հետեւյալ կերպ արվենք, ես գիտեմ, որ մեր տված ժամանակից անցել ենք, բայց փորձենք այդ երրորդ մեթոդը մի անցած անգամ ենք ներկայացնում ու չներկայացեցինք։ Վստահ եմ ձեզ դուր կգա։ Փորձենք մոտ 20 րոպե ոչ ավել, հա, ժամանակ սրան տրամադրենք։ Այս մեթոդը շատ հետաքրքիր է, կոչվում է հետադարձ կապի աստիճան, սկսում է ներքևից, աստիճանի այդ ուղղությամբ, և գիտեք ինչ է հնարավորություն տալիս, ըստ էության աշակերտը անդրադարձ է կատարում, շատ հետաքրքիր տարբերակով, և հնարավոր է, եթե ամփոփում եք անում կամ դասից, եթե որոշակի ժամանակ ունեք վերջում, չեմ ասում 5 րոպեի ընթացքում անեք, ցանկալի կլինի երկար ժամանակ դրամադրեք սրան։ Հնարավոր է թիմային քննարկումների, խմբային քննարկումների ժամանակ, այսինքն չմտածեք, թե սա մենակ այդ մեր ասած սովորական ֆիդբեքն է, սա մի ամբողջ մեթոդ է, որը հնարավոր է իրականացնել։ Տեսեք, այստեղ տարբերակներ կա, նախագծային աշխատանքի հետազոտական, ինքը երկար ինչ-որ process է ակնկալում, և գալիս է մի պահ, երբ որ աշակերտը կարիք ունի լսելու իր ընկերների կարծիքը, հա, ինչ են իրենք ասում, և ոչ թե ուսուցիչը։ Սկսում է ներքևից, առաջի փուլը կոչվում է հստակեցում, այստեղ հետաքրքիր նկարագրված մեթոդը, թիմային, այստեղ եթե թիմի մեջ է, մի 5 հոգի են նստած, յուրաքանչյուր աշակերտ հնարավորություն ունի ներկայացնելու իր աշխատանքը, որի հետ կապված ակնկալում է ստանալ թիմի հետադարձ կապը։ Եվ առաջինը ներկայացնելուց հետո աշակերտները պետք է հստակեցնեն, ասենք Պողոսին, ենթադրենք Պողոսը ներկայացրել է ծրագիրը, հարցեր տան, հստակեցնեն ծրագիրը, նախագիծ իրենց համար, հա, ընդամենը հստակեցնեն, բարերը շատ կարևոր են, օրինակ ինչ է սա նշանակում քո ծրագրի մեջ, կամ չգիտեմ այս բարը, այս նախագիծը, որ ավելի լավ հասկանան, բոլորը հստակեցեցին այդ թեմայի։ Հիմա անցնենք երկրորդ փուլին, արժևոր են, ինչ է նշանակում արժևոր են, արժևոր են Պողոսի կատարած, մինչ այդ կատարած աշխատանքը։ Օրինակ, ես կասեմ, որ ես շատ եմ կարևորում այս աշխատանքի մեջ պարբերականացումը, որ դու իրականացրել ես, ենթադրենք պատմական ինչ-որ տեքստ ես կազմել, դրա մեջ շատ կարևոր է պարբերականացումը, կամ չգիտեմ, գնահատում եմ, որ դու շատ աղբյուրներ ես ներառել մեջ, եւ այլն, արժևորելու փուլը։ Հետո գալիս է երրորդ աշճանը, որը կոչվում է հարցեր եւ մտահոգություններ, օրինակ աշակերտները երրորդ այս փուլում պիտի հարցնեն, ինչն է հետաքրքիր իրենց, հա, կամ ինչ մտահոգություններ ունեն, եթե նախագծի կամ հետազոտության մի կոմպոնենտը փոխեն, ինչը կփոխվի, արդյոք, չգիտեմ, հնարավոր է այս նախագիծը իրականացնել առանց որևէ բաղադրիչի, կամ եթե ավելացնես էկոլոգիական տարի մեջ, ինչպես կփոխվի, հա, այսինքն սա խմբի յուրաքանչյուր անդամի հայացքն է, հա, այդ նախագծի վերաբերյալ, իր մասը ոնց է ինքը պատկերացնում, ինչ կդնի մեջը։ Չորրորդ աշճանը առաջարկներ,
տեսեք, շատ հետաքրքիր է, հարցերն ու մտահոգությունները պիտի տարբերակենք առաջարկներից։ Հարցերն ու մտահոգությունը այսպես նուրբ փորձում ենք տեսնել, թե որ սա տանք, ինչ կլինի։ Մյուս փուլը գալիս է արդեն առաջարկն է։ Այլ ես կառաջարկեմ սա ներդնես քո նախագծի մեջ կամ աշխատանքի մեջ, եթե դեմ չես, օրինակ կարող ես այս հատված այսպես անել եւ այլն, ինչ առաջարկներ կան, բայց շատ նուրբ ու շատ կարևոր է վերջին փուլը, շնորհակալության փուլը, որ ասում են աշակերտները, շնորհակալություն են հայտնում մասնավորապես նրա համար, որ իրենք են ինչ-որ բան ստացել։ Եթե ես Պողոսի մեկնաբանություններ տվեցի, ես նաև Պողոսին ասում շնորհակալություն Պողոս, ես օրինակ քո աշխատանքը տեսնելով հասկացա, որ պատմության մեջ բարբերացում շատ կարևոր էր, մինչև այդ պահը չի հասկացում, կամ չգիտեմ Պողոս կամ Պետրոս, հա, ինձ սա այս քո նախագիծը որ ես տեսա, հասկացա, որ օրինակ էսեիս մեջ ենթադրենք ցանկալի գեղեցիկ է, պապավորիչը, երբ օգտագործում եմ, չգիտեմ, այլաբանությունների մեթոդը, հա, ինքը շատ տպավորեց լսարանին, ես հասկացա, որ այսուհետև այս գործիքը, մեխանիզմը պետք է օգտագործեմ։ Հիմա ինչպես է սա իրականացվում, ստեղությամբ արդեն բացատրեցի, երևի այստեղ կարիք չկա, քայլաշարը այնտեղով արդեն բացատրեցի։ Եթե մեթոդի հետ կապված, ես շտապում եմ, որ տանը կռիվ չլինի։ Եթե մեթոդի հետ կապված խնդիր չկա, հարցեր չկան, պարզ է, այստեղ թողնում եմ աստիճանը եւ խնդրելու եմ, որպեսզի դուք այսօրվա մեր զումախմության հետ կապված տակ մեզ հետադարձ կապ, օգտագործելով այս մեթոդը հստակեցնում եք, եթե հարցեր կան։ Հետո այո, ես ինչու այստեղ չեմ տեսնում շնորհակալություն հայտնելը, միայն ես եմ, որ չեմ տեսնում։ Իմ մոտ ցույց է տալիս, Լիլիթ, կոգնես, ինչ ժողով դուք տեսնում եք։ Երևում է, ինձ մոտ էլ է երևում, շնորհակալություն ամեն ինչ։ Աշնորհակալությունը վերևում է, հա, լավ, տեսա, լավ, ես արդեն տեսա։ Թված էկրանով։ Այս աշխատանքը արդեն անհատական աշխատանք է, ընկերներ ջան, կխնդրենք, որ մտածեք թուղթ ու գրիչի վրա, թուղթի վրա անմիջապես քարտեզագրեք, 3 րոպե մտածեք ու այլևս կարիք չկա, որ խմբերի բաժանվենք, այսպես մի քանիսի կլսենք հետո, այդպես կամփոփենք մեր հանդիպումը։ 3 րոպե, 9-14 րոպե, մենք մեր աշխատանքը կսկսենք 9-17 րոպեին։ Իս մեր աստղիկը կոտորվեց, այսօր ամբողջ օրը դուրս է գալիս ու մտնում է ներս։ Ինտերնետը վատն է շատ։
Սեդա, կարող ես մեհատ հետ գնալ մյուս սահիկը, որ բացատրում եմ։ Հա, իհարկե։ Այս սա թողնեմ, սա վերևից այսպես ներքև։ Այո, այո։ Եղա։ Գործընկերներ ջան, ժամանակը սպառվեց, իննանց խոստացենք 17 սկսել, խոստացենք իննանց 17 սկսել, արդեն իննանց 18 է։ Այնպես որ ովքեր հասցրել են անդրադարձ անել, ովքեր ունեն ասելիք, մենք այդպես մեծ սիրով կլսենք ձեզ, համեցեք։ Ձեռքեր չենք տեսնում դեռ։ Չէ, այստեղ շնորհակալություն մի գրեք, դուք միանգամից միկրոֆոնը բարձրացրեք ու խոսեք։ Եկեք մեկնաբանենք, մեկ երկու օրինակով արդեն ավելի այդպես ձեզ համար էլ ավելի հստակ կլինի։ Այ օրինակ դուք չեք ուզում հստակեցնեք, մենք մյուս անգամ երբ ենք հանդիպում, ինչ ենք խմում, ինչ մեթոդ եք ուզում, ինչ մտահոգություններ կան։ Սա ձեր հնարավորություն է զումախմությունը ավելի կառուցողական, հա, դարձնելու։ Եվ դրա արդյունքում ավելի կառուցողական կդարձնենք թե մեր դասը, թե մեր գործունեությունը եւ առհասարակ թե մեր կյանքը։ Ամենից սկսվում է հենց այսպես փոքրիկ քայլերից, գործընկերներ ջան, բայց եթե համարձակներ չկան, մենք այդքան բարի չենք, մենք ձեզ կստիպենք որ դուք խոսել։ Եվ այսպես սահուն ես ասեմ, հենց հիմա աչքս ում է տեսնում եւ այս պահին աչքս տեսնում է Արևի Հովանեսյանին։ Օ, ձեռք ունենք։ Նանեն ուզում է խոսել։ Ողջունում եմ քրկին բոլորին։ Եվ ես փորձեցի ինձ մտարակնություններ անել։ Սկսել եմ այսպես, հստակեցում։ Դուք ինձ հուշեցիք, երբ է լինելու մեր հաջորդ հանդիպումը, որովհետև անհամբերությամբ սպասում ենք մեր յուրաքանչյուր հանդիպմանը։ Արժևորում սա իսկապես արդյունավետ է, որովհետև հնարավորություն ունենք լսելու կարծիքներ, մտքեր փոխանակել եւ հաստարապես հետևում բոլորին։ Աշխատելով մարզի գյուղական համայնքում, նկատել եմ, որ գյուղական համայնքում աշխատող ուսուցիչներն ունեն ավելի քիչ հնարավորություններ։ Իսկ Էդո Արմենյան մեզ տվեց այդ հնարավորությունը կամուրջներ գցել Ֆյուր, Կարթախ եւ Մարզի շատ ու շատ գյուղական համայնքներում աշխատող ուսուցիչների միջև։ Հարցեր եւ մտահոգություններ։ Մի այսպիսի հարցնեմ.
հնարավոր է արդյոք մեր այն գործընկերներին, օրինակ մեր մյուս դասարաններում դասավանդող դասվարներին ծանոթացնել մեթոդների հետ ու նաև նրանց կատարած փորձը ուղարկել ձեզ։ Տեսնենք ինչպես ենք կարողացել մատուցել նրանց և նրանց կիրառելուց հետո նաև ձեզ ուղարկել։ Այսպիսի մի առաջարկ ունեմ, հանդիպենք ավելի հաճախ, որովհետև կարոտում ենք, և շնորհակալություն եմ հայտնում նման հնարավորություն ընձեռելու համար։ Կարծում եմ Էդու Արմենիայի տված հնարավորությունը եղավ այն հարմար տարբերակը և համամիտ եմ այն մտքի հետ, որ յուրաքանչյուր իրավիճակ պետք է ընդունենք որպես լավագույն տարբերակ։ Շատ լավ, ընդունված է, առաջարկի մասին կփորձենք անել կիրառության դաշտ տանել։ Մնացած քայլերը զումախմություն, Լիլիթ, երբ ենք անում, փետրվարի 14-ին չէ, մյուսը լինում է փետրվարի 13, եթե շաբաթը երկու անգամ ենք անում։ Բայց անկեղծ ասեմ, այստեղ մի ուրիշ նոր գաղափար է ծնվում, որը որ դուք գալիս եք հաստատելու։ Գուցե մենք ամեն շաբաթ կսկսենք աշխատել, բայց կոնկրետ թիմի հետ, ֆիքսված թիմի հետ, որպիսի մենք զումախմությունը կլինի ավելի լայն շրջանակում, իսկ եթե կոնկրետ արդեն գործնական դաշտ են գնում, ավելի այդպես գործնականում կմշակենք ու ձեզ կներկայացնենք։ Այսինքն շաբաթը մեկ կհանդիպենք, կսովորենք, երկու շաբաթը մեկ կներկայացնենք կատարված աշխատանքը։ Դեռ այդ մասին ավելի մանրամասն կասենք։ Այս պահին եկեք, այո, պլանավորենք երկու շաբաթ։ Ջան, ներողություն, որ միջամտում եմ, գիտեք, սկսվել է փորձարկման շրջանը մեր ծրագրերի, քան որ բոլորը զբաղված են եւ շատ ուսուցիչներ նաեւ ընդգրկված են այդ գործընթացի մեջ, առաջարկում եմ այս փուլում երկու շաբաթը մեկի վրա կանգնենք, էլի, որ դուրս մնանք եւ այնտեղ եւ այստեղ, որտեղ մեզ համար էլ շատ կարեւոր է, բայց ես ուզում էի մի այլ բան էլ ասել, քան որ միացրել եմ խոսափողը, այս միտքի մեջ առաջացավ դեռ նախորդ օրը մետակոգնիտիվիզմի ժամանակ, սեմինարի ժամանակ, այո, ճիշտ ասած, վերջում իսկապես էլ չկարողացա դիմանալ, մի տեսակ եմ, որ լցվել էր այնքան, որ սենց ինքս ինձ հազիվ էի կարողանում պահել, վերջին երևի 10-15 րոպեն չկարողացա եւ ուզում էի գրել առանձին, լավ է, որ այստեղ ոնց որ մեթոդի այսպես պարտադրմամբ պիտի ասեմ, իմ կարծիքով յուրաքանչյուր հանդիպման ժամանակ երկու մեթոդի, անգամ երկուսն է շատ, ինչու, որովհետեւ մեթոդները իրենք ավելի շատ համակարգեր են, որ դուք ներկայացում եք, ոչ թե կոնկրետ մեթոդներ, իրենք մի շարք քայլեր են ներառում, եւ եթե շատ լուրջ մոտենանք, իսկապես շատ լուրջ մոտենանք, ամեն մեթոդ իր մեջ այնքան շերտեր ունի, որ մարսելու եւ մեկ անգամ փորձելով չի լինում։ Այ լավ կլինի, որ օրինակ մենք Նանեի հետ որոշեցինք, որտեղ մենք միասին վերլուծեցինք, բավականին դժվարություններ դուրս բերեցինք, մենք լիարժեք բավարարվածություն չզգացինք առաջին փորձից հետո, ու որոշենք, որ 5-7 օրը Նարինեն եւս մեկ անգամ պիտի փորձի։ Դրանից հետո պիտի հասկանանք, մեթոդը մեզ համար արդյունավետ է, այսինքն մի տեսակ մարսելու, այս ամենը վերլուծելու, խմբերում քննարկելու ոնց որ անհրաժեշտություն կա։ Եվ երբ որ ներկայացնում ենք այսպես շատ կարևոր կետեր, օրինակ նախորդ օրը ես լսում էի Սեդային ու մտածում էի, որ սա էլ է կարևոր, սա էլ է կարևոր, ախր սա էլ է շատ հետաքրքիր, բայց մարսելու եւ քննարկման ժամանակ մարսելու եւ հետո դա փորձել կիրառելու հնարավորությունը ոնց որ չի դինում, մի տեսակ կորցնում ենք դա մեր տեսադաշտից, չենք հասցնում դարձնել մերը։ Այ դա է ուզում քննարկենք, գուցե դուք լուծում կառաջարկեք, գուցե ուսուցիչները կամ լինեն, Աստղիկ ջան, ճիշտ եմ հասկանում, որ լինեն ավելի թեթև, այո, բայց մի քիչ ավելի երկար կանգնենք, մի քիչ ավելի խորը քննարկենք, կապեր տեսնենք, օրինակ բերենք ամեն մեկս մեր առարկայից օրինակներ, ինչպես ենք մենք սա տեսնում տարական դպրոցում, օրինակ ես զարմացա, որ մեթոդը կիրառվեց գրաճանաչության ժամանակ միշտ մաքրելը, հետաքրքիր էր, ո՞նց դա գործեց, եթե երեխաները դեռ կարդալ գրել չգիտեն, այսինքն ամբողջ աշխատանքը ուսուցչի վրա գնաց, բայց այդ դեպքում չէ՞ որ մեթոդը պարտադրում էր որոշ պայմանների ապահովում, ասենց հետաքրքիր բաներ կան, որ տեղայնացնելով մեր դաշտում, տեղայնացնելով մեր առարկաների մեջ, մենք ավելի խորը կգնանք, այն որ խոփը խորը խրենք, ոչ թե այսպես մակերեսորեն գնանք, որտեղ իսկապես ուզում ենք լսել ձեզ, ուզում ենք շատ հանդիպել, բայց չստացվի էլ այնպես, որ մենք ուղղակի
ծավալի վրա ենք բանանում, կենտրոնանում։ Եթե չստացածացրեցի միտքս, շնորհակալ եմ։ Իրականում այո, այդ մեր այս մեթոդները կիրառելու մեխն է, բանալին է, այսպես ասած, մենք էլ ենք մտածում, որ ցանկացած մեթոդ, երբ որ ներկայացնում ենք, հետո պիտի լսենք մասնագետներին ավելի մանրամասը, որ հասկանանք, թե իրենք իրենց դաշտում ոնց են տեղայնացնել մասնագիտական, այսինքն գնա դեպի ավելի մասնագիտական դաշտ, ու երևի թե գուցե, չգիտեմ, ես առաջինն էր, բայց սրանից մենք էլ հետևություններ կանենք, քննարկենք, կորոշենք, ասենք մի ամբողջ հանդիպում, ոչ թե այսպես 10 րոպե, այլ օրինակ ընտրենք ուղարկված նյութերից մի քանի մասնագետի, ովքեր որ ավելի մանրամասն կպատմեն եւ գործողությունների պլանը, քայլաշարը կկազմեն, կգրեն ու այդպես էլի դեռ կմտածենք ու անպայման հա կհասկանանք մի մեթոդ կանենք ու այսպես կբաժանենք կես-կես, կլսենք ուսուցիչներին, կքննարկենք արված 3 մեթոդները կամ 2-ը, կփորձենք ավելի խորքային այսպես ճիշտ տեսնենք։ Մենք երևի իսկապես շատ ենք բանանում, այսպես ուզում ենք մաքսիմում տանք, բայց հասկան ժամանակ։ Օրինակ, եթե հիմա ուսուցիչներին, որոնք մասնակցել էին 5-7 օրվա սեմինարին, հարցեր տանք, վստահ եմ, օրինակ շատ մտքեր չեն հիշել, բայց շատ կարևոր մտքեր հնչել են այդ օրը։ Օրինակ այդ թեմային կարծում եմ շարք պետք է նվիրվի, որտեղ այսօր առանց դրա այս մեթոդների կիրառումը կնշանակի սահել արտաքին մակերեսի վրա, բայց չխորանալ։ Այսինքն, այս բոլոր մեթոդների հիմքում դրված է այն, ինչի մասին դուք խոսեցիք 5-7 օրը, եւ եթե մենք չենք փորփրում երեխայի ուղեղը, եւ չենք տալիս հնարավորություն անդրադառնալու իր սովորելու գործընթացին, վերելուծելու դա, նշանակում է մենք ուղղակի կիրառում ենք մեթոդ։ Օրինակ, խմբային աշխատանքների ժամանակ այսօր ես կուզեի այսպիսի հարցեր տայինք, նաեւ հետ վերադառնայինք խումբ, եւ այսպիսի հարցեր տայինք. Այ ինչը մենք ճիշտ չենք հասկացել, ինչի վրա պիտի աշխատեինք, ինչի վրա ավելի շատ ժամանակ պետք կգա դասարանում մեթոդը կիրառելիս։ Օրինակ, այս զանգը կախելու մեթոդը, որ պիտի անեինք, մեր խմբում աղջիկներ կան, որ այսպես էին հասկացել, որ պիտի հեքիաթը վերլուծենք։ Այդպիսի սխալ պատկերացում էր առաջացել նաև մյուս 5-7 օրվա սեմինարին, երբ որ պիտի բանիկիկոսին փրկեին, այսինքն թեկուս հրահանգը ձևակերպելու, լսարանից հրահանգը հասկանալուն ուղված հարցեր տալու հնարավորություն ոնց որ թե չի ստացվում, եւ այսպես արագ-արագ գնում ենք, բայց թե ավելի վտանգավոր է, թե սխալ հասկանանք։ Հա, ես հետեւյալ առաջարկում եմ, գուցե զումախմությունը չենք ուզում մետակոգնիտիվիզմի հետ, բայց մետակոգնիտիվիզմն էլ ընդ որում հաշվի ենք առը ձեր դիտարկումը, կրճատել ենք մեթոդները։ Հələ մտածում ենք շատ, կրճատել ենք սա հետո։ Ժամկետ կպլանավորենք։ Անենք մեկ հանդիպում մետակոգնիտիվիզմ, մեկ հանդիպում զումախմություն։ Ժորդ, իսկ ի՞նչ եք կարծում, գուցե օրինակ ինձ համար կարևոր է, որ կոնկրետ ֆիքսված մարդկանց հետ աշխատենք, որպեսզի նաև այդ ազդեցությունը ճիշտ լինի։ Դուք այդ կապակցությամբ ի՞նչ եք մտածում։ Ասենք նախորդ տարվա ովքեր են մասնակցել էին Աստղիկ Տիկինգան, նախորդ այդ կուրսի նման այսպես կուրս լինի, ի՞նչ եք մտածում այդ կապակցությամբ, արդյունավետ կլինի։ Ես պատրաստ եմ։ Լինի ջան, կարծում եմ, եթե խմբերը փոքր լինեն, ոչ թե 90 կամ 100 հոգի, այլ փոքր խմբերով, ինչպես որ փորձն է այսօր ցույց տալիս, որ աշակերտները գալիս են փոքր խմբերով, ոչ թե 30, այլ 15, շատ ավելի արդյունավետ է եւ ավելի բարձրացել է կրթության այսպես մակարդակը, կարծում եմ, էլի այդպես եմ կարծում։ Ես ճիշտ է, ես դասարան չեմ մտնում, մկակ գծով փոխտնօրեն եմ, դաս առարկա չեմ դասավանդում, բայց տեսնում եմ եւ հետաքրքրությունը եւ արդյունավետությունը։ Ես կողմեմ փոքր խմբերով ավելի աշխատանքին։ Լավ, այսպես հա, ձեր աշխատանքն է ծանրաբեռնում, բայց արդյունավետությունը այդ դեպքում ավելի մեծ կլինի, այդպես եմ կարծում։ Լավ, մտածենք։ Փորձենք Լիլիթ, հա, փորձենք այդ առումով մտածել, եթե մենք կոգնիտիվիզմն էլ հետաքրքրել։ Մենք նաև մեր նախորդ, որովհետև ձե այնքան շատ ու այնքան կարևոր է, ինչպես որ նշեց Աստղիկը, նաև եկեք չմոռանանք, որ այսօր մենք ունենք աշակերտներ ներառական կրթությամբ դասարանում եւ մեթոդի կիրառումը նաև պիտի դրան հարմարեցնենք։ Այո, նաև մեթոդը կիրառելիս այստեղ մենք արիքներ կիրառում ենք, շատ կարևոր է դա, որ արդյոք այդ մեթոդը չէ որ մենք պիտի համապատասխանեցնի ուսուցիչը նաև այդ աշակերտի համար։
մի փոքր անդրադարձ նաև դրան լինի, որ ճիշտ է, ուսուցիչներն իրենք գտնում են ձևը, ինչպես կարող են անել, ինչպես հասանելի դարձնել, բայց ամեն դեպքում այդ աշակերտների հետ մոտեցում մանավանդ, որ հիմա հատուկ դպրոցները ծրվել են և աշակերտները սովորական դպրոցների վրա են բաժանվել, ու կան դասարաններ, որոնք ունեն երկու, երեք այդպիսի աշակերտներ, հա, ներառական կրթության կարիք ունեցող, ու մի փոքր այսպես մեթոդի կիրառումը դժվարանում է։ Այսինքն յուրաքանչյուր մեթոդի ավելի լայն նայենք։ Հասկացանք, հա, ավելի լայն։ Հասկացանք։ Այստեղ ձեռք ունեն, Գեղեցիկ Դովլաթյանն է բարձրացրել, եկեք իրեն էլ լսենք ու ամփոփենք։ Մենք մեր նախորդ վերապատրաստման փորձագետների հետ կկապվենք, որովհետև այստեղ նաև ձեր օգնությունը մեզ պետք կգա, եթե այդպես փոքր խմբերով ու ավելի մեծ ինչ-որ բան ենք պլանավորում, մենք մի հատ քննարկենք, մի քիչ կգծագրենք, ձեր հետ էլ կխոսենք, կքննարկենք ու ձեր օգնությամբ կփորձենք տեսնենք ինչ ենք անում ու ոնց ենք անում, ժողովուրդ ջան։ Այո։ Բայց այն, որ ուզում ենք ձեզ հետ հաճախ հանդիպել, դա փաստ է։ Հա, այդ չի խանգարում, դուք մեզ մշտապես եք տեսնելու։ Հա, ինչ լավ։ Ուրախ կլինենք միայն։ Այո։ Գեղեցիկ Դովլաթյան, ձեր ձեռքը իջեցրեցիք երևի, ասելիք ունեք, թե չունեք։ Հա, ձեզ գտա, ուզում եք խոսել դուք։ Եթե այո, միկրոֆոնը միացրեք, հա, խոսափողը։ Չէ։ Լավ, եկեք վերջի ամփոփումը, եթե որևէ մեկը ասելիք ունի, ամփոփում է, լսենք ու իրար այսօր տեսությունը ասենք, որ մենք էլ շատ սուտ դուրս չկանք, արդեն 30 րոպե ավել անցել ենք պլանավորած ժամանակից։ Աստիկ ջան, կարդացինք, հա, կմտածենք, ստեղության մեզ համար ինք ավելի հեշտ է դառնում։ Այո, մեթոդը խորքային։ Իսկ մի հարց կարելի է կներեք Սեդա ջան։ Իհարկե, այս բոլոր մեթոդները, որ առաջարկվեց, ասվեց, հա, կարող ենք իրարել նաև ծնողական ժողովների ժամանակ, ծնողների հետ աշխատելիս, դաստեկները, կուրսեկները։ Որդ նայեք, քանի դեռ այս մեթոդաբանությունը ֆորմալ կրթության մեջ չէր մտել, ավելի շատ մենք այդ ամբողջը կիրառում ենք ոչ ֆորմալ կրթության մեջ, որովհետև կարծես թե հասկանում ենք, որ ֆորմալ կրթությունը ակադեմիական գիտելիքն է, իսկ ոչ ֆորմալը պիտի բերի այն հմտությունն ու կարողությունը փոխանցի ու դրանք իրար փոխ լրացնեն, բայց հիմա տեսնում ենք, որ ոչ ֆորմալ կրթության մեթոդաբանությունը իրանք իրար մեջ լրիվ տեղավորվում են, եթե մի ուրիշ անգամ լինի, ես այս մասին կխոսեմ բավականին երկար, այսինքն իրար խանգարող բաներ չեն, և կրթության շահառուների հետ մենք որպիսի գործ ունենանք ու իրենց հասցնենք, տեղ հասցնենք ամեն ինչ, պիտի բոլոր այսպես թիմերի հետ աշխատենք, թե ծնողների հետ պիտի աշխատենք, թե ուսուցիչների հետ, թե աշակերտների, և դեռևս այդ ոչ ֆորմալ կրթության սկզբունքներում ասում եմ ցանկացած մեթոդ, եթե դու քո դասարանի հետ պիտի իրականացնես, նախ դրա միջով դու ինքդ անցիր, դու ինքդ փորձարկիր, որպիսի սկսած իր ուժեղ ու թույլ կողմերից վերջացրած էմոցիոնալ զգայական դաշտը դու լիարժեք պատկերացնես ու հասկանաս, որպիսի դու նաև հասկանաս, թե ասենք երեխեքը դա ինչ կարող են զգալ, ինչպես կարող են զգալ, ինչքան ժամանակ է պետք լինելու արդյունավետությունը ավելի բարձրացնելու համար, դուք դրա միջով պիտի անցնեք, որպիսի ուսուցիչը և ծնողը հասկանան, թե դուք ինչ եք անում ու ինչպես եք անում, շատ լավ կլինի, որ համապատասխան թեմային համապատասխան մեթոդ ընտրեք ու ուղղակի դրանք ոչ թե խոսակցություններ լինեն, հենց մեթոդով ծնողների հետ է, կիրառեք մեթոդը ծնողների հետ կախված ձեր նպատակից, ինչ եք ուզում տեղեցնեք, թող իրենք էլ նման բաների միջով անցնեն, այնպես որ միայն դա գովելի է, խրախուսելի է, և մենք միայն շնորհակալ կլինենք, հետո մի օր էլ մեզ կպատմեք ու այսպես ոնց որ տիկին փառանձեններ այսօր պատմում, թե գործընկերների հետ ինչպես է աշխատել ու ինչ արդյունք է ունեցել, կպատմեք, թե ծնողները ինչպես արձագանքեցին դրան։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Շատ լավ, շատ շնորհակալություն ձեզ, եթե ուրիշ հարցեր չկան։ Ես մի հարց ունեմ։ Դուք մեզ ջահնեք, մենք ձեր հետևից գալիս ենք, չգիտեմ, այսքան մարդ մեկ է երբ էր հավաքվել միտեղ։ Իսկապես։ Պատրաստ ենք, մենք Աստղիկ ջան, կանենք, մեր մոտ ուղղակի ցանկությունը մենք ուզում ենք շատ տանք, մտածում ենք, որ կիրառեք, հա։
բայց եթե կա պահ, որ պետք է ընդմիջում տանք, երկու շաբաթը մեկ մեթոդ, խնդիր չէ, կքննարկենք երկու շաբաթը։ Օրինակ մեկ էլ առաջ անգամ կիրառեցինք, տեսանք, որ ձեր մեկնաբանություն շատ կարևոր է։ Ես կուզեի յուրաքանչյուրին անդրադառնանք, բայց այդ հնարավորություն չէ լինի, այդ որ անդրադառնանք, չենք անի մեթոդները։ Մյուս անգամ արդեն այդ ձևաչափն էլ կհամապատասխանեցնենք ձեր կարիքներին, կեսը կտանք եւ կքննարկենք, կքննարկենք հետադարձ կապը կտանք, կտեսնենք մեթոդը ինչքան է կիրառված ճիշտ, որտեղ կարելի է այսպես փոփոխություններ անել, հետո նոր մի մեթոդ կսովորենք ընդամենը, հա՞։ Լավ կլինի ուղղակի որ ներկայացնողներ, օրինակ մենք էլ սխալ ներկայացանք այսօր, ոչ թե նկարագրությամբ հանդես գանք, այլ որ մենք արդեն քայլերը գիտենք։ Այլ օրինակ յուրաքանչյուր քայլի հետ կապված առաջացած խնդիրը, դժվարությունը, այսինքն վերլուծություն ներկայացնենք, ոչ թե նկարագրություն։ Ջան, շատ լավ դիտարկում, սկսեցինք դրանով ու հենց դրանով ամփոփենք։ Նայեք, մենք այստեղ ժողովուրդ շատ դեպքերում դա մտածողության, մեթոդաբանության, չգիտեմ ինչի պակաս է։ Եթե հիշում եք իմ հարցադրումը, հենց այդպեսին է եղել, կխնդրենք, որպեսի երկուսից միջև 5 րոպե շրջանակներում ներկայացնեք մեթոդի առավելություններն ու թերությունները, ինչը հաջողվեց ու ինչը չհաջողվեց։ Բայց նայեք, այս առաջի անգամ չի, մենք մշտապես հարցին ուշադիր պիտի լինենք, այդպես էինք պլանավորել, բայց տեսանք, որ գնաց նկարագրություն։ Այդ նաև նրանից է, որ մարդիկ գործը անում են, իրենք բավարարված են իրենց զգում իրենց կատարած գործով ու միջավայր չկա, որ դա այդ մասին պատմեն, խոսեն, իրենք այստեղ նաև դա ներկայացնում են։ Նաև դրանով է պայմանավորված, որ իրենք ուզում են մի քիչ ավելի շատ ասել, խոսել, ներկայացնել, քան, բայց շատ լավ դիտարկում էր, որովհետև վերջում էլ պիտի ասեի, դու ինձանից առաջ անցար։ Լավ, ժողովուրդ, ինձ թվում է արդեն ընտանիքի անդամները կսկսեն մեզ ատել։ Սկսենք, բայց անպայման Լիլիթ, անպայման մենք ասենք, որ այսօրվա մեր հանդիպման հերոսը Մանվելն էր Ջավադյան, մենք սկսեցինք իրեն իր մասին խոսելով ու իրեն շնորհակալություն հայտնելով ու այդպես էլ ամփոփում ենք ու ավարտում ենք, որ այսօրվա Էդո Արմենիայի հերոսը Մանվելն էր, ասենք շնորհակալություն ու իրար ստեսություն նաև։